Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Որոգայց, հայկական գեղարվեստական ֆիլմ հոլիվուդյան կանոններով։ Որոգայց գեղարվեստական ֆիլմը Ռուսաստանում։ Նոր խոսք, նոր դեմքեր, նոր ընկալում։ Я очень бы хотелось бы, чтобы было какое-то продолжение фильма, чтобы на этом не заканчивалась эта вся история. Очень понравилось. Желаю, чтобы всегда снимались такие наши фильмы. Но фильм понравился по сценарию и по сюжету, по постановкам. Очень специфично было, на самом деле. Эффектно, так скажем. Понравился сюжет, и самое главное, мне понравилось, что в конце режиссер дал понять, что эта история имеет продолжение. Надеюсь, продолжение будет. Որոգայթ, Ռուսաստանի կինոէկրաններին։Բարև ձեզ մեր շատ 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 սիրելի հերուստադիտող։ Բարև ձեզ մեր ամենասիրելի հերուստադիտող։ Մի փիլիսոփաներից մեկն ասել է, թե այնտեղ, որտեղ հնարավոր է կյանքը, հնարավոր է նաև երջանկությունը։ Ահ, սուտ ասում։ Ինչու՞։ Տենց, սուտ ասում ու վերջ։ Ոչ, սկսենք նոր օրը։ Դա ամբողջ փիլիսոփայության, այսպես ասած, բանից է։ Սկսենք նոր օրը այս գացողությամբ կամ դրա սպասումով ամեն ինչ մեր ձեռքերումը եւ մենք պիտի մեր կյանքը երջանիկ դարձնենք այսօր մայիսի 24-ն է, օրը 3-7-ի։ Համաձայն եմ, որ կյանքը նաև մեր ձեռքում է, համենայն դեպս միշտ եթե ապավինում եք ասուն, ապա աստված ձեր կրակը չի ընկել, հա։ Նաև ասենք համենայն դեպս դուք աշխատեք երջանիկ լինել, այլ վերևից էլ կօգնեն բալկի։ Խոսենք այն սխալների մասին, որոնք մարդկանց մեծամասնությունն առավել հաճախ է թույլ տալիս շփման ընթացքում։ Հոգեբանները վստահեցնում են, որ լսողության շնորհիվ մարդն ընկալում է տեղեկատվության 40%-ը, իսկ աստվածն ավելի շատ ընկալում է տեսածի շնորհիվ։ Այո, համաձայն եմ։ Հոգեբանները խորհուրդ են տալիս շփման սխալներից խուսափելու համար հետևել սեփական շարժումներին եւ խոսքին կառավարել սեփական հույզերը, խոսքի արագությունը, ձայնի հնչերանգը։ Մի խոսքով խոսելուց մտածեք ինչ եք ասում եւ աշխատեք նայեք ձեր կողքիցը, բայց դա բերվում է լարվածության շփումների մեջ։ Նման բան կա, այն չորս։ Դիտեմ ինչ ես ասում, բայց վստահ ես ասում, վստահ ասեք ինչ որ ասում եք եւ կստանաք բոլոր քննությունները իրելի ուսանողներ։ Եթե դուք միշտ լսեք եւ նայեք ինքներդ ձեզ, դա ձեր շփման մեջ լարվածություն կբերի ամենայն։ Դե մենք էլ ինքս կողքից հակնված տեսախցիկով քեզ նկարում ենք։ Մի ոպես ջելի հերուսադիտով։ Էս վերջը կոճակ կոճկեմ թե չէ։ Իսկ եթե ուզում եք իմանալ, թե որքանով է հետաքրքիր զրուցակից շրջապատի համար, ձայնագրեք սեփական խոսքը եւ լսեք այն ազատ ժամանակ։ Մի խոսքով լրիվ գժի կյանք։ Այսօր մայիսի 24-ին Եվրոպայում նշվում է ազգային պարկերի օրը։ Այո։ Այդ տոնը հաստատվել է Եվրոպարկ Դաշնության կողմից, որը եվրոպական 36 երկրների համախմբում է բնապահպանության խնդրի շուրջ։ Ազգային պարկերը դա մեծ հարստություն է երկրի համար։ Մենք էլ ունենք տենց ազգային պարկեր։ Ահա։ Ունենք։ Էինք։ 1909 թվականին մայիսի 24-ին Եվրոպայում ստեղծվել են առաջին ազգային պարկերը, դրանք Շվեդիայում հիմնված թվով 9 ազգային պարկեր են եղել։ Իսկ 90 տարի անց 1999 թվականին աշխարհի շատ երկրներում այդ օրը սկսեցին նշել որպես ազգային պարկերի խնամքի եւ բնապահպանության հարցերի կարեւորման նուղված օր։ Այո, ես կարող նախանձով չնայել այդ երկրներին, ովքեր որ այդքան մանրակրկիտ են վերաբերվում իրենց բնության։ Այո, եւ այդքան կարեւորում են արդյունքները հայտարարում։ Այժմ էլ խոսենք գեղեցկագույն վարդերի մասին։ Խոսենք, վարդը ինչպես գիտեք, դա սիրո խորհրդանիշն է, մանավանդ կարմիր վարդը։ Կարմիր վարդ նվիրել։ Կարմիր սիրո խորհրդանիշ։ Կարմիր վարդ նվիրել կնոջը, դա արդեն ինչ որ բան նշանակում է ուրեմն։ Այո, Անգլիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Իրանում վարդերն ազգային ծաղիկ են համարվում։ Սիրո տոներին շատ երկրներում մոտ 3 միլիոն վարդ է վաճառվում։ Այո։ Մեզ մոտ էլ վարդ շատ վաճառվում։ Մենք էլ ենք շատ սիրում վարդ։ Ես շատ եմ սիրել միշտ, եթե հիմա էլ եմ գերադասում, մի հատ վարդ նվիրեմ, առանց ոչ մի բան, ցելոֆանները բան հանում եմ, մի հատ վարդ եմ տալի։ Փուշիկները փակում եմ սկզբից, այն դրանք, որովհետեւ մատը չծագի։ Ես շատ վարդ էլի առանց այդ ավելորդ բաներ։ Չէ, շատ վարդ չեմ սիրում, չէ, ինչո՞ւ էս։ Դե ծախսի բունը, ի՞նչ դապետ։ Հնեականները գտել են վարդերի գրեթե 50 միլիոն տարեկան լինելու մասին, ապացույցներ։
ներկայումը Վարդը կարմիր, շատ է նման կնոջ շուրտիկներին, չէ՞։ Երևի չեմ նայել կնոջ շուրտիկներին։ Կնայես էս անգամ։ Ներկայումս գիտնականներին հայտնի են վարդերի 300 տեսակ, որոնք ունեն մոտ 30,000 ենթատեսակ։ Վարդի մուրաբայել եմ շատ սիրում, սիրելիս, մենք հայերս վարդին վերաբերվում ենք նաև որպես ուտելիք, այո։ Գրեթե կղզում գտնվել է վարդի ամենահին պատկերը, որն արվել է մեր թվարկությունից առաջ մոտ 2000 թվականին։ Ամենահինը դա բանն է, վարդի մուրաբանը պատիկի սարկած։ Պատկերացրու՞մ ես, այն անգամ բացել ենք բանը, խորդանոցը։ Էլե պահպանվել է։ Գտել պահպանվել է։ Հա, դա չգիտես, դենքս էս թե մնա։ Պահպանի Սերգեյ, կվաճառես թանգարանին։ Երևի, հա։ Մեր օրեր հասած աշխարհի ամենահին վարդը 1000 տարեկան է եւ գտնվում է Գերմանիայի Հիլդեսհայմ մայր տաճարի բակում։ Ինչպես, ինչպես ասում են վարդի պարանը որն է, էլի։ Աշխարհում լավագույն վարդ աճեցնողները համարվում են ֆրանսիացիները։ Այո, մեզ մոտ վարդը նաեւ որպես կնոջ անվանում է, այո։ Վարդուհի, այո, վարդուհի ողջույն, բոլոր վարդուհիներին ողջունում ենք։ Վարդանուշ, վարդանուշներին եւ վարդուհիներին բոլորին ողջունում ենք, նաեւ ռոզաներին։ Ռոզաներին բարև ձեզ, այո։ Ողջունում ենք ձեզ։ Հոլանդացիներն ամենաշատն են վաճառում վարդեր, իսկ բուլղարացիները վարդերից ամենալավ յուղերն են պատրաստում, իսկ Սերգեյ տատիկը ամենալավ մուրաբան։ Այո, մուրաբան է սակում տատիկ։ Բացի այդ վարդը նաեւ որպես բան ծառայում բան։ Փշալար։ Այո։ Այո։ Հա, հա, իհարկե։ Ճապոնացիները վարդի այնպես տեսակ են մշակել, որի թերթիկներն առավոտյան կարմիր են, իսկ երեկոյան սպիտակ, պատկերացնես ինչ գեղեցկություն։ Այս պահին առաջարկում ենք լսել երաժշտություն, դիտել տեսահոլովակ եւ պատկերացնել այդ գեղեցկությունը, վարդի դաշտեր եւ մենք անդրադարձ ենք։ Բառն առանց փշի։ Շատ էսպես բան լավ կլիպ էր, շատ դրական, այո։ Եթե այդ անապատում ամբողջ վարդեր լինեին, որքան կգեղեցկանար այս հալովակը, այո։ Չնայած շատ լավն էր, հարց դա չի, բայց դե։ Չէ, լավն էր, բայց մարդն է չորացրել, այո, չմոռանանք, որ մենք ենք փչացնում այն բնությունը, որը ապրում է մեր կողքին եւ դրանում է կայանում երևի մեր սխալներից մեծապես։ Լավ, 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 շնորհակալ եմ, թե չէ։ Լուրեր աշխարհը չի մնում, շնորհակալ։ Կազմվել է այն երկրների ցանկը, որտեղ այցելությունը վերածվում է նաեւ բարեգործության։ Ethical Traveler ոչ կոմերցիոն ընկերությունը կազմել է այդ երկրների տասնյակը, որտեղ օտարերկրացիների ծախսած ամեն մի դրամը կարող է օգնել ոչ թե խոշոր ընկերությունների բարգավաճմանն ու հարստանալուն, այլև երկրի բնախ պահպանությանը։ Միլիոն անգամ ասել այդ բարգավաճում բառը մի ասեք, հետո։ Արևմտյան Աֆրիկայի Կաբո Վերդե հանրապետությունը բարեգործական տուրիստական ուղությունների ցանկում առաջինն է։ Այդ երկրում են ապրում աշխարհի խոշորագույն ծովային կրիաները, որոնց տեսակի պահպանության համար կենդանաբանները եւ բնապահպանական ծրագրեր իրականացնող շատ կազմակերպություններ պայքարում են տարիներ շարունակ։ Իսկ մեզ մոտ, այսպես ասած, կազմակերպություններ կան, կամ միգուցե կային, չգիտեմ, որոնք որ աշխարհին, այսպես ասած, մատուցում են որսորդական սերվիս, այո, ծառայություններ։ Մարդիկ ասեն փող են տալի, որ գնան բեզուարյան այցերին սպանեն։ Է, լավագույն երկրորդ երկիրը Դոմինիկան է, որը հայտնի է որպես ծովային կենդանիների պաշտպան եւ ապաստարան։ Եվ այդ արկիրը դա որ նախարարության ծամասին բան չգիտեր։ Մածարցակ։ Վերջին շրջանում այնտեղ ակտիվիստները համար պայքար են մղում կետերի ոչնչացման դեմ։ Իսկ անցյալ տարի տեղի իշխանությունները դիպրոցական ծրագրում ներառել են օվկիանոսի հատակում ապրող խոշոր կատնասունների նկատմամբ հարգանք եւ հոգատարություն սերմաներին ուղված դասեր։ Հիանում եմ նման երկրների օրինակով։ Այո։ Երրորդ մեր բնապահպանության նախարարին որացեցին, բայց դուք որսորդ եք, չէ՞, ոչ, ես էլ որսորդություն չեմ անում։ Էլ։ Էլ, վերջ բրծա։ Հույս կա։ Երրորդ հորիզոնականում Գրենադան է, որի շատ բնակ։ Ես էլ մարդ չեմ սպանում։ Լավ է, Սերգեյ, ճիշտ ես անում։ Գրենադան է, որի շատ բնակիչներ ներգրաված են կորալյան խութի վերականգնման աշխատանքներում։ Բարեգործական զբոսաշրջության համար լավագույն չորրորդ երկիրը Մոնղոլիան է համարվում։ Այդ երկրում հոսանքի 20%-ը ստանում են արևային էներգիայից։ Բա ով կմտածեր, որ Մոնղոլիան արևային էներգիայից ստանում է։ Բա իսկ մենք ասում ենք ինչ։ Ես հաստատ համոզված եմ, մեր արևը մի քիչ ավելի շատ է, քան թե Մոնղոլիան։ Հողերի 15%-ը պետության կողմից պահպանվող անձրնմխելի տարածքներ են, իսկ անկողնային հիվանդ բարեկամներին խնամելու համար մոնղոլները պետությունից ստանում են նպաստ։ Իսկ մեր հարգարժան պետությունը, այսպես ասած, թույլ է տվել անտառում շինարարություն անել։ Շատ շնորհակալ ենք ձեզ, շատ։ Չեք պատկերացնում, ինչքան շնորհակալ կլինեն ձեզ նաև մեր սերունդները, այո։
Կրկին հիշեցնենք, որ այսօր աշխարհի շատ երկրներում նշվում է Եվրոպական պարկերի օրը եւ այդ առիթով առաջարկում են կանդրադառնալ մեր մոլորակի ամենաշքեղ ծաղկային փառատոններին։ Մոլորակի շուրջ էջն է մեր եթերում։ Ո՞նց նայես ու չճաքես մեջտեղից։ Ո՞նց։ Փորձենք չճաքել եւ հետեւել օրինակը։ Գարնանաբեր ու գարնանաբույր փառատոններ, գունագեղ ու ծաղկազարդ, ամենատպավորիչ ծաղկե փառատոնների մասին հաջորդիվ։ Գույնս գույն զգեստներ ու ծաղկե թագեր, ծաղկավետ հանդերձներ ու զարդարանքներ և իհարկե գարնանային խնդությամբ համեմված երկու պար։ Ապրիլի 7-ից 13-ը Պորտուգալական Մադեյրա կղզում մեկնարկում է ծաղիկների փառատոնը։ Բազմաթիվ ֆլորիստներ, լանդշաֆտային դիզայներներ, այգեպաններ, լուսանկարիչներ եւ պարզապես գարնան ու ծաղկի երկրպագուներ մեկ վայրում։ Տոնը բոլորինն է։ Մադեյրայի ծաղկային փառատոնն անցկացվում է 1950-ական թվականներից։ Կլիմայական հրաշալի պայմանների շնորհիվ այստեղ աճում են գրեթե բոլոր ծաղկատեսակներն ու բուսատեսակները։ Փառատոնը սկսվում է ծաղկային կոմպոզիցիաների ցուցադրությամբ, որոնցով զարդարվում է քաղաքը։ Գարնանային տոնի ամենասպասելի մասը ծաղկե շքերթն է, տոնական ու ծաղկավետ հանդերձանքներով երեխաների պարային երթը։ Ողջ քաղաքում իրականացվում են ուրախ շոուներ, ամենուր բարվրուն ու ծաղկազարդ հագուստներով մարդկանց երթեր են։ Տեղափոխվենք կոլումբիական Մեդելին, աշխարհին հայտնի որպես հարատևող գարնան քաղաք։ Կոլումբիական ծաղկե փառատոնն ամենայուրահատուկներից է աշխարհում։ Այդ օրերին Մեդելին է շտապում շուրջ 500 000 զբոսաշրջիկ։ Շուրջ 500 կոլումբացի այգեգործներ ու ծաղկի դիզայներներ հանրության են ցուցադրում իրենց ծաղկային ստեղծագործությունները։ Իրականում դրանք շրջանաձև ծաղկե պսակներ են կամ հսկայական փնջեր, բազմապիսի ու բազմագույն։ Հազարավոր ականատեսների ծափերի ու ժպիտների ներքո ծաղկային շքերթի մասնակիցները քայլում են քաղաքի փողոցներով։ Բայց սա դեռ ամենը չէ։ Ուրախամերգներ, թատերականացված ներկայացումներ, ծաղիկների տոնավաճառներ։ Փառատոնն իրականացվում է 1957 թվականից ամեն տարի և տևում է 10 օր։ Կանգ առնենք Իտալիայում Ջենցանո դի Ռոմա, Ինֆյորատա, այսինքն ծաղկազարդ, տոն ի փառս գարնան։ Քաղաքի բնակչությունն այս օրերին զարդարում է քաղաքը ծաղկե պատկերազարդ գորգերով։ Յուրաքանչյուր թաղամա ստեղծում է իր գորգը։ Արդյունքում կենտրոնական Վիա Բելարդի փողոցն ամբողջովին ծածկվում է գարնանաբույր ծաղկավետ գորգերով։ Հիասքանչ տոնն անցկացվում է 1778 թվականից, աշխարհի ամենավառ փառատոններից մեկն է։ Disney World Resort-ին պատկանող Epcot թեմատիկ այգում ամեն տարի մեկնարկում է աշխարհի ամենագեղեցիկ ու սպասված փառատոնը՝ ծաղկի և պարտեզի միջազգային տոնը։ Ապրիլից մայիս ամիսները մեկնարկող փառատոնի ընթացքում ներկայացվում են շուրջ 100 բուսային քանդակներ՝ հայտնի մուլթերոսների պատկերներով։ Epcot այգին զարդարվում է ծաղկե գորգերով և կոմպոզիցիաներով։ Լճակի վրա լողում են 220 դեկորատիվ փոքրիկ ծաղկավետ պարտեզներ։ Տոնական դրամանդրությունն ապահովված է՝ ուրախ երաժշտություն, տոնական ելույթներ, գեղեցիկ ծաղիկներ ու էլի ծաղիկներ։ Ճամփորդությունն ավարտենք Հոլանդիայում, Bloemon Corso, այսինքն ծաղկե շքերթ, գարնանային փառատոն, որը միշտ աշխարհի ուշադրության կենտրոնում է։ Ապրիլի 25-ից մեկնարկող ամենամյա ծաղկային տոնն այս տարի անցկացվում է 69-րդ անգամ։ Հարթակների վրա ամրացված 20 հսկայական ծաղկազարդ քանդակները վաղ առավոտյան Նորդվեյ քաղաքից շարժվում են մոտ 40 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Հարլեմ քաղաք։ Փառատոնի ընթացքում կազմակերպում են զվարճալի շոուներ, տոնական քայլերթեր, փողոցներով անցնում են ծաղկազարդ մեքենաների շարաններ։
այսպիսի գարնանաբույր ծաղկավետ փառատոններ։ Իհարկե մենք տեսնում ենք միայն հենց այն գեղեցկությունը, որ այսպես մակերեսային է, հա, բայց դուք պատկերացնում եք, թե ինչպես է պատրաստվում հասարակությունը ամբողջ տարին այդ փառատոնին, հա։ Քաղաքը պատրաստվում է, պատկերացնում ես, բոլորը մտածում են, թե ինչպես անել, որ գեղեցիկ լինի իրենց այդ շքերթը, լավ ստացվի։ Մեզ մոտ այսպես տենց ազգով պատրաստվում ենք նոր տարուն, միայն, հա։ Ցավում եմ, բայց նախանձելի է, որ մենք պատրաստվում ենք, այո, միայն ուտելու կամ տխրելու տոներին, այլ ոչ թե բնությունը եւ մեր շրջապատը գեղեցիկ տոներին։ Ինչևէ, մեզ մնում է միայն ընդմիջել եթերը կար շտեվ կոմերցիոն դատարով։ Գովազդով։ Բայց այսպես վերադարձանք, տեսնենք։ Այո, վերադարձանք տաղավար, այժմ էլ առաջարկում ենք միանալ Նորային, հասկանանք, թե եղանակը ինչ անակնկալներ է մեզ պատրաստել այսօրվա համար։ Բարի լույս, Նորա։ Բարի առավոտ։ Նորա Սամվելովնա, ինչ կա։ Փոթորիկը այսօր եւս կկրկնվի, թե վերջ հանգիստ լինենք։ Երեկվա եղանակային պայմանները պայմանավորված էին հզոր ցիկլոնի ազդեցությամբ, որը նաեւ այսօր կշարունակի գործել։ Ահա, փաստորեն հնարավոր է։ Բոլորս դեմեր տանիկները պահենք, որ հանգարտակ լինի։ Այո, տանիկներն ամրացնենք, քանի դեռ ունենք երևի թե 2 ժամ ժամանակ։ Լավ, Նորա, լսում ենք քեզ։ Այո։ Այսօր հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի ցիկլոնի ազդեցությամբ եւ ժամանակ առ ժամանակ շրջանների զգալի մասում կդիտվի կարճատև անձրև եւ ամպրոպ։ Առանձին հատվածներում նաեւ կարկուտ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում 15-ից 20 մետր վայրկյանում։ Օդի ջերմաստիճանը ցերեկը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Արցախում կանխատեսվում է անձրև եւ ամպրոպ։ Ստեփանակերտում ցերեկը սպասվում է 18, գիշերը մինչեւ 12 աստիճան տաքություն։ Անձրևոտ եւ ամպամած կլինի նաեւ Սյունիքի մարզում։ Մեղրիում ցերեկը կգրանցվի 20, գիշերը 17, Կապանում ցերեկը 23, գիշերը 14, Գորիսում ցերեկը 17, գիշերը մինչև 8 աստիճան տաքություն։ Վայոցձորի մարզում երեկոյան ժամերին նույնպես սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Ջերմուկում ցերեկը կդիտվի 16, գիշերը 4, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը 27-ից, գիշերը 13 աստիճան տաքություն։ Նման եղանակային պայմաններ կդիտվեն նաև Գեղարքունիքի մարզում։ Ցերեկն այստեղ սպասվում է 17-ից 18, գիշերը 8-ից 10 աստիճան տաքություն։ Օրն անձրևային կլինի նաև Կոտայքի մարզում, այստեղ կդիտվի նաև քամուշ գնացում։ Հրազդան քաղաքում ցերեկը կգրանցվի 14, գիշերը 5, Աբովյանում ցերեկը 15, գիշերը 10 աստիճան տաքություն։ Տեղումները չեն շրջանցի նաև Արարատյան դաշտը։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 26, գիշերը 13, Արտաշատ քաղաքում ցերեկը 25, գիշերը մինչև 12 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը կդիտվի 25, գիշերը 12, Վաղարշապատում ցերեկը 26, գիշերը 13 աստիճան տաքություն։ Օրն ամպամած եւ անձրևոտ կլինի նաև Արագածոտնի մարզում։ Աշտարակ քաղաքում ցերեկը սպասվում է 23, գիշերը 10, Ապարանում ցերեկը 16, գիշերը 6 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում եղանակային պայմանները կլինեն նույնը, ինչ նախորդ մարզերում։ Իջևանում ցերեկը կգրանցվի 18, գիշերը 12, Դիլիջանում ցերեկը 17, գիշերը 10 աստիճան տաքություն։ Տեղումները չեն շրջանցի նաև Լոռու մարզը։ Վանաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 14, գիշերը 8, Տաշիրում ցերեկը 13, գիշերը մինչև 7 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում նույնպես կանխատեսվում է անձրև եւ ամպրոպ։ Գյումրիում ցերեկը կդիտվի 18, գիշերը 7, Աշոցքում ցերեկը 13, գիշերը մինչև 5 աստիճան տաքություն։ Ինչպես բոլոր մարզերում, այդպես էլ Երևանում օրը կլինի անձրևոտ եւ ամպամած։ Քամին արևմտյանը 5-ից 10 մետր վարկյան արագությամբ։ Ամպրոպի ժամանակ կդիտվի քամուշ գնացում 16-ից 18 մետր վարկյանում։ Մթնոլորտային ճնշումը 665 մմ սնդիկի սյուն է։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 65%։ Կենտրոնում եւ Շենգավիթում ցերեկը սպասվում է 26, գիշերը 15, Ավանում ցերեկը 24, գիշերը մինչև 13 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Շնորհակալություն Նորա ջան, բոլորը տանից դուրս գալուց մի հատ քարք գցենք ծոցներս, նապսյակի։ Շնորհակալություն Նորա, քեզ մաղթում ենք հաճելի օր անկախ եղանակային անակնկալներից։ Մինչ նոր հանդիպում։ Մինչ նոր հանդիպում։ Իսկ մենք շարունակում ենք եւ հիշում ենք մեր գործընկերոջը։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ գարնանային ակցիաները շարունակվում են։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերը համակարգչային ստուգում 4D սոնոգրաֆիան եւ սրտի էխոկարդիոգրամ անզեղչված գներով, իսկ վահանաձև կեղծի ճիճվակրության եւ ողնաշարի դիագնոստիկ հետազոտությունը լիովին անվճար։ Դելտա Կլինիկ կարող եք զանգարել 500-560 հեռախոսահամարով եւ ստանալ որակյալ բուժում հերթագրվելուց հետո։ Իսկ եթե շարունակում է օրվա դեղատոմսը իր օգտակար խորհուրդներով։
Բարի լույս այսօր աշխարհում եւ Հայաստանում, նաեւ ամենատարածված խնդիրներից մեկը գլխացավերն են, որն անհանգստացնում է, ինչպես փաստում է վիճակագրությունը, յուրաքանչյուր երրորդ քաղաքացու։ Ինչի հետևանք է դա եւ ինչ է պետք անել Պարզենք Դելտա կլինիկ բժշկական կենտրոնի նյարդաբան Մինաս Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գլխացավեր, ինչ են դրանք, առանձին հիվանդության նշան, հիվանդություն թե Գլխացավերը բավականին հետաքրքիր երևույթ է գլխացավ ինքն իրեն, քանի որ գլխացավերի հիմքում ընկած են 600-ից ավել պատճառներ, որոնք կարող են առաջացնել գլխացավեր։ Այստեղ ամենակարևոր հանգամանքն է պարզել, որը երևույթ է նաև ամենաբարդն է ցանկացած բժշկի համար, պարզաբանել, թե գլխացավի հիմքում ինչն է ընկած և որտեղից է գալիս գլխացավը։ Պետք է նշեմ, որ նյարդաբանական բնույթի գլխացավերը խիստ տարբերվում են այլ բնույթի գլխացավերից, եւ այստեղ մենք գործ ունենք այսպես կոչված առաջնային եւ երկրորդային գլխացավերի հետ։ Հիմա բնույթով փորձենք տարբերակել ըստ գլխացավի տեսակի, որ մարդիկ, ովքեր ունեն գլխացավեր, փորձեն հասկանալ տանը եւ համապատասխան դիմեն բժշկի։ Ցանկացած դեպքում, երբ որ մարդու մոտ առաջանում է գլխացավ, անկախ նրա հիմնական աղբյուրից պետք է դիմել բժշկի առաջին հերթին պարզելու համար, թե գլխացավը ինչից կարող է լինել։ Գլխացավը կարող է առաջանալ ատամնացավից, կարող է առաջանալ հիպերտոնիայից, բարձր ճնշումից, կարող է զարգանալ հարակից, քթի հարակից խորոշների բորբոքումների ժամանակ, որոնց մի փոքր բուժումը, սովորական դեղատոմսով բուժումը կարող է անմիջապես ազատել հիվանդին նման զարգացած գլխացավերից։ Բայց ունեն մենք նաև տևական գլխացավեր, այսպես կոչված առաջնային գլխացավեր, որոնք միգրենոզ բնույթ են կրում, մյուսը դա օստեոխոնդրոզից զարգացող գլխացավերն են, որոնք առաջանում են ավելի շատ պարանոցային հատվածից և ճառագայթում են դեպի գլխամաշկ, դեպի աչքերը, սա այլ բնույթի գլխացավ է։ Ունենք նաև փնջային գլխացավեր են կոչվում, որոնք նոպայաձև են լինում, օրվա ընթացքում կարող է տևել 1 ժամ, 2 ժամ, հետո անմիջապես կորեն, առանց պատճառի հայտնվեն, առանց պատճառի անհետանան։ Ունենք լարվածության գլխացավեր, որոնք զարգանում են, որոնց հիմքում ընկած են անոթային նյարդային կոմպոնենտը, որը իր հերթին բերում է սուր գլխացավերի առաջացման, նույնպես տևական բնույթի և կարող է ինքնուրույն անհետանալ առանց հետևանքի։ Այս ամենը շատ կարևոր է հասկանալ և տարբերակել, քանի որ բուժման մոտեցումները, բուժական մեթոդները խիստ տարբերվում են։ Եվ ցանկացած գլխացավի դեպքում նախ պատճառը պետք է, չէ՞, բուժել։ Այո, միանշանակ պետք է հայտնաբերել պատճառը, պետք է բազմաթիվ հետազոտություններ կատարվեն, որպեսզի հիմնականորեն հայտնաբերվեն և հաստատվեն, ինչպիսի գլխացավեր են դրանք, և նոր միայն անցնենք բուժական միջոցներին։ Գլխացավերի դեպքում մենք սովորության համաձայն որպես կանոն դեղատներից վերցնում ենք ուժեղ կամ ոչ այնքան ուժեղ ցավազրկողներ ու շատերը գուցե հաճախակի օգտագործում են դրանք։ Արդյոք դրանք անհետևանք կարող են մնալ մեր օրգանիզմում թե չէ։ Ցավոք սրտի այսօր ամեն քայլափոխին մենք ունենք դեղատներ, որտեղ դեղորակի ազատ վաճառք է տեղի ունենում, եւ անգամ շատ դեպքերում հիվանդները առանց հասկանալու թե որ դեղն է պետք իրարել, մտնում են դեղատուն։ Ես ինքս անձամբ շատ եմ տեսել, որ մտնում են դեղատուն, տեղագործին կամ ուղակի վաճառողին հարցնում են. Ունեմ այսպիսի վիճակ, գլխացավ, փորացավ, աչքերի կարմրություն, ի՞նչ անել, ի՞նչ դեղ խորհուրդ կտաք, որ ես օգտագործեմ։ Միանշանակ չի կարելի, միանշանակ արգելվում է նմանատիպ մոտեցումը, քանի որ դա խիստ ծանր հետևանքներ կարող է ունենալ հիվանդի առողջական վիճակի վրա։ Հիվանդը չգիտի ինչ հիվանդություն ունի, ինչպես նաև դեղատան աշխատողը չի կարող կողմնորոշվել մեկ վարկյանում հիվանդի մոտ ինչ է զարգացել և արդյոք տրված ասկոֆենը կամ ասպիրինը կանցկացնի հիվանդի գլխացավը։ Դա մոլորեցնող ճանապարհ է կամ կանցկացնի ժամանակավորապես։ Այո, քանի որ մենք գործ ունենք մեր առողջության հետ, ամենաթանկ բանի հետ, որը մենք ունենք ընդհանրապես։ Եվ վերջում խորհուրդ, որ նվազագույնը հետևենք մենք բոլորս, որպեսզի նվազագույնի հասցնենք գլխացավերը։ Չգիտեմ, գուցե առավոտյան քաղցած դուրս չգալ տանից։ Ցավոք սրտի այսօրվա աշխատանքի պայմաններում շատ մարդիկ մոռանում են, որ պետք է սնվեն, սնվում են ոչ կանոնավոր ձևով, սնվում են ինչ պատահի և որտեղ պատահի, որը նույնպես ունի իր բացասական հետևանքները։ Եվ կարևորագույն հանգամանք է հանդիսանում այստեղ կանոնակարգել գլխացավերի դեպքում, հետազոտվել, ապա կանոնակարգել անձնական կենսակերպը և բերել ամեն ինչ նորմայի։
Եվ ազատվել գլխացավերից ընդմիշտ։ Դելտա կլինիկում այսօր գործում են ակցիաներ, որից կարող են օգտվել բոլորը։ Առաջնային խորհրդատվությունը զննումը անվճար է բոլոր այցելուների համար և կատարվում է բազմաթիվ հետազոտություններ, կոմպլեքս մոտեցումներ բոլոր բժիշկների կողմից և միայն ախտորոշումը հաստատելուց հետո, մանրակրկիտ հետազոտելուց հետո նոր անցնում են բուժական ցանկացած միջոցառումների։ Բուժումները լինում են անհատական, հետևողական և ունեն բավականին բարձր արդյունավետություն։ Շնորհակալություն, այնպես որ եթե անգամ երբեմն ունեք գլխացավ, ապա բազմի թողեք ձեր հնարավորությունը, հետազոտվեք, գտեք պատճառը, իսկ մեր դեղատոմսերին կարող եք հետևել քիչ անց եւս։ Դե քանի որ այսօր մնապահպանությունից ենք խոսելու, խոսենք մի փոքր օվկիանոսներից։ Խաղաղ օվկիանոսը ամենամեծ օվկիանոսն է եւ ամենախորը, այնտեղ գտնվում է Մարիանյան իջվածքը, որը մոտավորապես 11000 մետր է, այո։ Այո, 11000 մետր է։ Հնդկական օվկիանոսը մեծությամբ 3-րդն է եւ ծածկում է մոլորակի ջրային մակերևույթի մոտ 20%-ը։ Հնդկական օվկիանոսը շատ տաք է, ձեռքը մտնում է ոնց որ արգանակ լինի։ Ջուրն ու կրակը կարող են նաև միասին լինել, հրաբխային ակտիվությունն օվկիանոսի ներքում բավական հաճախ հանդիպող երևույթ է։ Այո, եւ հենց մի անգամից դրանց սկսում են շատ վատ երևույթներ, այո, ցունամիները։ Շատ ցամաքային հրաբուխներ ժամանակին եղել են ջրի հատակում։ Մոտ 3.5 միլիարդ մարդու համար օվկիանոսը սննդի հիմնական աղբյուրն է։ Վիճակագրությունն էլ փաստում է, որ վերջին 40 տարիների ընթացքում յուրաքանչյուր մարդուն բաժին հասնող խմելու ջրի քանակն աշխարհում նվազել է շուրջ 60%-ով։ Ըստ կանխատեսումների, այդ թիվը ևս 2 անգամով կնվազի առաջիկա 25 տարում։ Ես առաջարկում եմ մարդկությանը մուտացիա ենթարկվել և խմել նաև աղի ջուր։ Այդ ժամանակ ոչ մի խմելու ջրի խնդրեմ չեն կորել։ Մասնագետներն ահազանգում են, չնայած որ երկրագնդի 70%-ը ջրով է ծածկված, խմելու ջուրը դրա ընդամենը 1%-ն է կազմում, և դա այդ ցուցանիշն է, որից կախված է թե մարդկային կյանքը և թե քաղաքակրթության հետագա զարգացումը։ Մեր երկրում այնքան կարևոր չէ խմելու ջրի առկայությունը, որքան դրա խելամիտ օգտագործելը։ Հայաստանի ջրին է նվիրված մեր հաջորդ տեսանյութը, որն առաջարկում ենք դիտել։ Ջուրը արդեն համարյա դարձել է բենզինի գնին, որտեղ մի շիշ ջուրը արդեն համարյա մի դոլար է։ Դիտենք տեսանյութը։ Երկու դառնե ջուրը թխում շփտում է ուժով, նա ասում է ջուր չեմ տեսել այսքան ջինջուպա։ Ջրի մասին երկեր են հյուսվում, ջրային օրենսգրքեր են գրվում, բայց այսօր մենք հյուրընկալվել ենք ջրային տնտեսության պետական կոմիտե, հասկանալու համար, թե ինչու են մինչ օրս Հայաստանի մի շարք գյուղերում մարդիկ գումարով գնում ջուրը, որովհետև ջրային ցանցեր չկան, կամ որովհետև ծորակից քարու ավազ է գալիս։ Հիմա այդ ջուրը վաճառում է, դուք ասեցիք։ Ճիշտն ասած, ես էլ եմ լսել, որ տեղեր կան ցիստերնը ջուր են բերում վաճառում։ Հիմա շշալցված ջուրել են բաժարում, դա չի նշանակում, տեղալ տեղում ջուր չկա։ Քանի որ Արաձյան դաշտավարի հիմնական մասում խորքային հորերի ջուրն է, չնայած ինքը խմելու համար պիտանի է, այլապես թույլ չէին տա, եւ մենք չէինք մադագարի, մեզ թույլ չէին տա մադագարելու, բայց եւ այնպես իրենց կոշտությամբ, իրենց այլ համային հատկություններով աղբյուրների ջրի որակական հատկանիշներին զիջում է։ Ջրային տնտեսության կոմիտեի մասնագետն ամեն դեպքում չի թաքցնում ջրի խնդիրները, դրանք ակնհայտ են, բայց Հայաստանում լուծվում են փուլ առ փուլ, իսկ այդ փուլերը որպես կանոն տարիներ են ձգվում, ներդրումների պակաս կա։ Եվ մեր ընկերության սպասարկման տարածքում խնդիր է ջրամատակարման հիմնականում տևողության հետ է կապված, չնայած ես ասի, որ 3-4 անգամ ավելացել է տևողությունը, բայց մենք ունենք մի շարք բնակավայրեր, որտեղ դերևս 5-6 ժամ է կամ տեղեր կար 2-3 օրը մի անգամ էին ջուր տալիս, այդ խնդիրները լուծել են։ Այնտեղ կան շատ բնակավայրեր, որոնք ընդհանրապես ցանց չունեն, ասեմ 1-2 ծորակ է գյուղում, այդ ծորակից մարդիկ օգտվում են։ Անտեղ որտեղ որ ցանց կա, երևի առաջնահերթ է ցանցերով սպասարկումը կլինի։ Ըստ վերլուծությունների մոտ 30 տարի անց Հայաստանի ջրային պաշարները կնվազեն 25%-ով, կապված կլիմայի փոփոխության հետ։ Դրան ավելացրեք նաև ջրի անխնա օգտագործումը, մեր իսկ ձեռքերով դրա աղտոտումը, և կստացվի, որ ինքներս ջրային վերականգնվող ռեսուրսը դարձնում ենք սպառվող։
Մենք այսօրվա դրությամբ ընդամենը ունենք 6 մակրման կայան, կեղդաջերի մակրման, ոչ թե խմելու ջերի մակրման, եւ այդ 6 մակրման կայանները տեղակայված են Երևան քաղաքում, Այրացյան, Գեղարքունիքի մարզում, 3 քաղաքներում եւ Դիլիջան, Ջերմուկ մեր առողջապահական քաղաքներում. Ամյան անցած տարի ենք մենք արդեն 2-3 կեղդաջերի մակրման կայաններ կառուցել, դրա համար շատ մեծ մեծացավալ ներդրումներ է պահանջում, շատ մեծացավալ, որը համաչափ է երևի թե մեր pedagogական բյուջեի հետ։ Ջրային ոլորտում էլ ամեն բան հստակ չէ։ Ջրի, այսպես կոչված վարձակալները Հայաստանում բազմաթիվ են։ Երբ փոխվի այս ձևաչափը, ջրային պաշարների հանդեպ վերահսկողությունն էլ կմեծանա։ Մեր 5 ընկերությունների կողմից հանրապետության 410 բնակավայրեր են սպասարկում, մոտ 410 բնակավայրեր, եւ մոտ 570 բնակավայրեր մեր ընկերությունների կողմից չեն սպասարկում։ Մենք ունենք հանրապետությունում 5 ջրամատակար ընկերություններ։ Խմելու ջրի ոլորտի մասով 1 օպերատորի մրցույթ ենք հայտարարել, արդեն մրցույթային գործը տանստերն են ընտանում, եւ 2017 թվականի հունվարի 1-ից ակնկալում ենք, որ ջրային դեսյան ոլորտում, խմելու ջրի ոլորտում կլինի 1 վարձակալ, 1 օպերատոր, որը կստանձնի ամբողջ այդ 5 ընկերությունների սպասարման տարածքի, ինչու՞ չէ նաև ոչ մեր կողմից սպասարվող տարածքների ժամադագարման խնդիրները։ Մինչ պետական տարբեր մարմինները հաշվում ու բաշխում են ջրային պաշարները, մեզ մնում է մեկ ոչ պակաս կարևոր խնդիր լուծել՝ խնայել ու մաքուր պահել ջուրը։ Պարզ մաթեմատիկական հաշվարկներով գիտնականները ներկայացրել են իրենց վերջին մտահոգող վերլուծությունը։ 2050 թվականին, երբ աշխարհում կապրի 9 միլիարդ մարդ, 4 միլիարդը կունենա ջրի քրոնիկական պակաս, այլ կերպ ասած, ջուրը դառնալու է աշխարհում ամենաարժեքավոր հումքը։ Նելի Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Արևոտաշնթում։ Կարճատև գովազդից հետո կշարունակենք խոսել բնապահպանական խնդիրների մասին Հայաստանում։ Մասնագետները վստահեցնում են, որ բնապահպանական խնդիրները մեր երկրում անսպառ են։ Բավական է միայն նշել անխնա հանքարդյունաբերությունը, հեկերի կառուցումը, աղտոտված սևանը, ապօրինի ծառահատումները, գետերի ցամաքումը, հողերի ճահճակալումը եւ այլն։ Թե ինչ է սպասվում մեզ մոտ ապագայում ջրային ռեսուրսների ոչ խելամիտ օգտագործման արդյունքում, կիմանանք այսօր Էկոլուր տեղեկատվական ՀԿ-ի նախագահ Ինգա Զարաֆյանի հետ զրույցի ընթացքում։ Բարև ձեզ, Տիկին Զարաֆյան։ Բարև ձեզ։ Ինչ վիճակ է մեզ մոտ այսօր։ Ինչ բնապահպանական խնդիրներ ունենք, որոնք ամենաառաջնային են։ Ну, կարող եմ ասել, որ խնդիրը դեռ լուրջ է, եթե Հայաստանը արդեն 33 երկրների ցանկում է, որոնք սակավաջուր երկրներ են համարում եւ զբաղեցնում են դեռ 22-րդ տեղ, դա խոսում է դրա մասին, որ Հայաստանում ջրի խնդիրը իրոք շատ լուրջ է։ Ինչն է բերել այդ խնդրի լրջացմանը։ Դա այս վերջի 25 տարվա ընթացքում եղավ անկախությունից հետո, թե դրանից առաջ արդեն process-ը սկսել էր եւ հիմա շարունակվում է։ Չեմ կարող ասել առաջ 25 տարի առաջ ինչպես էր, բայց հասկանալի է, որ ամեն մի համակարգը ինչ որ հետադարձ կապ ունի եւ այդ կապի միջոցով ինքը ստեղծում է ինչ որ պաշտպանական մեխանիզմներ։ Մեզ մոտ դեռ պաշտպանական մեխանիզմներ չկա։ Ումից ենք պաշտպանվում։ Մենք պետք է պաշտպանական մեխանիզմ, նույնիսկ բոլորից, այն մարդկանցից, որոնք մարդկային գործոններից, կարելի ասել, մարդու գործնեությունը, դա ամենամեծ ազդեցությունը, որը թողնում է ամբողջ մեր ռեսուրսների վրա, դա մարդու ազդեցությունը, մարդկային ազդեցությունը, եւ մենք պետք է հասկանանք այդ ազդեցությունը ինչպես նվազեցնենք։ Լավ, օքեյ։ Տիկին Զարաֆյան, խորհրդային իշխանությունների ժամանակ խոշոր արդյունաբերություն կար, որոնք եւս գործարաններ եւ այլ, որոնք եւս օգտագործում էին ջրային պաշարները, հա, բայց խնդիրը կարծես թե այսքան լուրջ չէր, այսքան կամ գուցե ակնհայտ չէր, հա, որն է տարբերությունը։ Կար խնդիր, չէր խոսվում, թե չկար խնդիր, արդյունաբերություն այժմ չկա, բայց խնդիրներ են առաջանում, որտեղ սխալ է օգտագործվում, ի՞նչն է տարբեր։ Դա կա խնդիրներ, որոնք իհարկե առաջացել են դեր սովետական ժամանակ, օրինակ Սևանի Սևանա լճի այս իջեցնումը, մակարդակի դա գնացել է այդ էներգետիկ համակարգ
քաղաքի ստեղծման դե մենք այն վաղ բնապահպանական խնդիրները այդքան լուրջ չէին վերաբերվում այո դրանց եւ հիմնականում երկրի զարգացման խնդիրներ եւ տնտեսական եւ արտոնաբերական եւ այլն նմանավանդ էներգետիկ համակարգը որ պետք է անպայման զարգացնել հարց այն է որ մենք ունենք կումուլյատիվ էֆեկտ այսպես կոչված այսինքն եթե դու զարգացնում ես միջին ինչ որ պահի հետո որ զգում ես որ մի կատիլ էր ավելանա արդեն ամբողջ քո համակարգներ կփլվի մենք հիմա շատ մոտ ենք այդ եզրին կարելի ասել եւ մեր ռեսուրսները սպարման եզրին են լավ խորհրդային միությանը կթողնենք ենկում որովհետեւ այնտեղ այդպես դիրեկտիվային վերևից ներքև որոշումներ կա մոսկվայից մեկը կզանգեր եւ դու պիտի անեիր հիմա մենք ունենք մեր իշխանությունը մեր պետությունը այսպես ասած եւ միշտ ինչ որ պաշտպանվում ենք Խնդրեմ Գառնի, ես ասենք այդ խողովակների խնդիրը, խայտառակնի պատմություն ամբողջ գյուղը դուսեր եկե բան եւ այլ, հետո եկան ասին լավ, կներեք, սխալվել ենք, հա։ Արեցին թրճկանը ասեմ կամ ասեմ, որը շաքեն ասեմ կամ բան, ասենք լավ, մենք ինչ է պետք է ինչ որ հասարակական կազմակերպությունը մեխանիզմներ ստեղծենք, որ պաշտպանենք մեր իշխանությունից, թե պետք է իշխանության մեջ գտնենք, փնտրենք այն մարդկանց ովքեր որ ոչ միայն մտածում են իրենց բիզնեսի փողի մասին, այլ նաև մարդ են։ Ասենք ինչ մեխանիզմ կարելի է ստեղծել, ինչ կարելի է անել։ Այդ դուք որպես հասարակական գործիչ ինչ կարող եք ասել այդ ուղղությամբ։ Ես ճիշտ ասած չեմ կարող ինչ որ առաջարկել ինչ որ մեխանիզմ, բայց մի բան շատ ցույց գիտեմ, որ մարդը մեր իշխանությունները կամ ով որ որոշում է ընդունում, նրանք պետք է պատասխանատվություն կրեն։ Եվ պետք է հասկանան, որ մարդը դուրս է գալ ջրի համար, հստակ դուրս կգա փողոց։ Դա միանշանակ է, ինչքան մենք գնացել ենք տարբեր գյուղեր եւ այլն եւ այլն, գյուղացիներին ոչ մի բան կարող այն չի հասկանալով նույնիսկ բնապահպանական խնդիրները, բայց ինքը իրան ոնց որ զոհ չի տա։ Բայց եթե ջրի հարցն է, դու արդեն ստիպում ես որ գյուղացին հասկանում է որ դա իր իրոք կյանքի հարցն է այո դա ապրուստն է դա իր ոչ թե նույնիսկ ապրուստը դա կյանքի հարցն է իրոք կյանքի հարցն է ինքը չի կարա իր կյանքից զրկվի իսկ կյանքի համար մարդիկ դուրս են գալիս փողոց որ երրորդ անգամ տարբեր տեղերում որտեղ որ ջրի հարցը կա մենք ունենք իրոք պատերազմական վիճակ մեզ հրավիրել են պատերազմին արմավիրի մարզում նախանցալ տարի 14 թվականին երբ որ մենք ուսումնասիրել ենք Արարատի դաշտի այդ իրոք հայտարարակ վիճակը, երբ որ ստորգետնյա ջրերի բալանսը լրիվ խախտված էր եւ մի մասը այսպես լողում էր ջրի մեջ, հա, որտեղ որ այդ լճեր կան ձկնաբուծարանների համար, իսկ այդ մի մասը արմավիրի շրջանը տանրապես մնաց առանց ջրի։ Եվ մարդիկ ասում են, եկեք մեզ մոտ մի ամիս հետո, ասիկան հուլիսի վերջում եկեք, եկեք մի հատ տեսեք մեզ մոտ ինչ պատերազմ է գնում ջրի համար իրոք պատերազմը ով ոն հետակրվում մարդիկ իրանց մեջ կրվում են մարդիկը ջոերի հետ ջոերը ջրօգտագործող ընկերությունների հետ կրվում են եւ այլն ասում եք տեսեք ասում գիշերային պատերազմը գնում լավ ինչքան մենք կարող ենք ներքին պատերազմական վիճակում լինենք արդեն պատերազմ կա մի պատերազմ կա երկրորդ ներքին պատերազմը մեզ դա ուղղակի սխալ կառավարման բան է դա շատ վատ կառավարման ոչ թե սխալ շատ վատ կառավարման մենք ջրի կառավարման ռումը շատ վատ ձևով են կառուցել։ Էդ ինչ օղակ է, ով է դա։ Պատասխանատու կոմիտեի սխալ քաղաքականություն։ Դուք ասում եք պատասխանատվություն ենթարկել բան եւ այլ։ Մինչեւ հիմա այն մարդիկ, ովքեր որ Սևանի մակարդակը իջեցրեցին խորհրդային միության օրոք, այդ մարդկանցից շատերը դեռ ապրում են։ Դեռ ավելին, ասեն, երևի պաշտոնների չեն արդեն մեծ են, բայց իրենց ով պատժեց, որ ասենք հիմա պատժեն նրանց, ովքեր որ ուզում են խողովակներով ջուրը գառնին ստանեն։ Արածան դաշտավար։ Այդ պատժելու մեխանիզմը հոմենակ քարով, ասենք, կռիվը չի, դա մի համակարգ է, որ պիտի ստեղծի հասարակությունը։ Գիտեք ինչ, պատասխանատվության մեխանիզմը դա անպայման չի, որ մարդը պետք է իհարկե կա մարդիկ, որոնք պետք է պատժվեն, որովհետև նրանք ոչ թե երկրին, հա։ Նրանք շատ կոնկրետ վնաս, շատ կոնկրետ վնաս տվեցին։ Սա Եվ մեր մոտ կա նույնիսկ քրեական պատասխանատվություն դրա համար։ Միանշանակ է։ Բայց քանի որ մեր դատարանները անկախ չեն ախր, նրանք չեն կարող պատասխանատվության ենթարկել մեծ, ասենք, բայց պատասխանատվության հարցը պետք է ոչ թե միայն քրեական դաշտում ենք լուծենք, կամ ինչ-որ
դատական դաշտում, հա, մենք պետք է լրի ուրիշ համակարգ ստեղծել։ Մարդը, որը դեռ չեն ստեղծել եւ չեն ստեղծի, եթե դա քաղաքական կամք չլինի, սա քաղաքական կամքի հարցն է։ Միջև քաղաքական կամք չդրսևորվի մեր ոտ եւ մարդիկ չհասկանան, որ դա անվտանգության հարցն է, որ մենք պետք է ստեղծենք այդպիսի օգտագործման, ռեսուրսների օգտագործման համակարգը, որ պետք է ինքնաբավարար ազգ, ну, ազգ չէ, երկիր լինենք։ Մենք գտնվում ենք շատ բարդ վիճակում, եթե մենք չենք կարողանա մեզ բավարարել այդ հիմնական ռեսուրսներով, գոնե ջրով եւ այլն, մենք արդեն անպաշտպան ենք։ Խնդիրը ռեսուրսների, այսպես շատ արագ սպառվելու, միայն մարդու գործոնն է այստեղ կարևոր, թե գլոբալ տաքացում, բնապահպանական ողջ աշխարհում շատ բայց գլոբալ տաքացումն էլ մարդու գործոնն է։ Սա մարդու գործոն։ Ուզում եմ հասկանալ, միջավայրը ուղղակի քայքայում։ Քայքայում, այո, ինքը քայքայում է, ու ինքը գիտեք, այնտեղ sense-ից կարելի ասել, sense այդպեսի պահ կա։ Մարդը կարծում է, որ ոչինչ, իր կյանքը կվերջանա, իր կյանքի համար հերիքի։ Չեն հասկանում, որ նույնիսկ կարողա ոչ թե իր, պետք չի, որ ինքը sense գլոբալ մտածելակերպ ունենա, որ ասի, բա մեր սերունդներ եւ այլն։ Չի հասկանում, որ նույնիսկ իր կյանքի համար դա։ Մենք մեր աչքերով տեսնում ենք, որ մեր կյանքի համար արդեն այդ ռեսուրսները սպառվում են։ Այո։ Եթե խոսենք ձկնաբուծարանների մասին, դուք խոսեցիք բանի Արարատյան դաշտավայրի, բանի եւ այլ, նու բացի այդ, որ սարսափելի անվորակ ձուկ ունենք մենք, ես օրինակ խանութս վաղուց ձուկ չեմ առել, փթիր է, դա ուղղակի ձուկ չի։ Այդ գցենք սննդաբաներին, կարելի է այդ հորմոնացված ձուկը ուտել թե ոչ։ Որպես բնապահպանական երևույթ, նա օգուտ է տալիս, ասենք մենք, հետո այդ ջրով, ասենք, ջրում են, հետո բան թե, ասենք, խաթարում է, ո՞նց է օգտագործում։ Դա նորմալ երևույթ է Արարատյան դաշտավայրում ձկնաբուծարանները ունենալ անել հեկտարներով։ Այդը ընդհանրապես ոչ թե նախատեսված էր, այնտեղ ընդհանրապես այդպես է, դա սակավաջուր, բավականին սակավաջուր տարածք է, եւ բալանսը ստորգետնյա ավազանի բալանսը շատ բարդ է Արարատյան, այնտեղ 3 հատ շերտ կա, 3 շերտ կա, տարբեր շերտեր, ջրային շերտեր ստորգետնյա ջրերում։ Պաստորեն ձկնաբուծարանի, որպես արդյունքը ձկնաբուծարաներին, այդ բոլոր շերտերը խախտված են, որովհետև վերցրել են արդեն շատ խորը շերտերից եւ ընդերից են հանում ջուրը։ Բայց ջուրը ուտո ներքև չի իջնում էլի։ Այսինքն բալանսը նույնը չի։ Չէ, բալանսը նույնը չի, որովհետև ջուրը հետո գնում է արդեն մեր հարևան երկրներին։ Այո։ Եվ այդ բալանսը, որ խախտվում է, ի՞նչ է լինում, ինչ-որ լուրջ խնդիրներ ա։ Լինում է դա, որ Արարատյան դաշտը կարող ամենա առանց ջրի, եւ մենք արդեն ունենք մեծ խնդիր, օրինակ Մեծամոր գետի հետ, իսկ Մեծամոր գետը մեզ համար ստրատեգիկ նշանակություն ունի, քանի որ գիտենք, որ մեր ատոմակայանի համար օգտագործվում է հենց Մեծամոր գետի ջուրը, եւ այնտեղ մի 40%-ով արդեն ջրհոսքը պակասել է։ Սա կատաստրոֆիկ իրավիճակը եւ շատ մեծ հարց է։ Մենք կարող ենք օրինակ կառուցել երկրորդ ատոմակայան, եթե այնտեղ ջուր չկա, ուրիշ ջուր չկա այնտեղ, մենակ այդ Մեծամոր գետը։ Այսինքն մենք որ խոսում ենք, կառուցենք, չկառուցենք, չգիտեմ, բայց մարդիկ գիտեն, որ չեն կարա։ Չեն կարա, որովհետեւ ջուր չկա այնտեղ, միջև դու ջրի բալանսը չվերականգնես։ Այսինքն ուզում ասել, որ մենք անցնում ենք ջրից ավելի բարդ խնդիրներին։ Թե ինչպես կվերականգնենք։ Մենք ինչպես կարող ենք, այո, վերականգնել մեր ջրային բալանսը, թե չենք կարող, կիմանանք կոմերցիոն դատարից հետո։ Այո։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Որոգայթ, հայկական գեղարվեստական ֆիլմ հոլիվուդյան կանոններով։ Որոգայթ գեղարվեստական ֆիլմը Ռուսաստանում։ Նոր խոսք, նոր դեմքեր, նոր ընկալում։ Կյանքի մասին կինո է։ Բացի կրակելուց, սպանելուց, լիքը ուրիշ մեսեջներ կա,
որ մենք ստացել ենք։ Շատ հաջողված ֆիլմ է, շատ հաջողված դերասաններ, ոգևորիչ է հենց մենակ են փաստը, որ մեր հայկականը այս որակի է մատուցում հանդիսատեսին։ При просмотре фильма всплакнули, потому что очень чувствительные моменты были в фильме. Էս գեղարվեստական կինոնկարը ին վրա շատ մեծ տպավորություն թողեց։ Որոգայք Ռուսաստանի կինոէկրաններին։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է Էկոլուր տեղեկատվական ՀԿ-ի նախագահ Ինգա Զարաֆյանը եւ մենք խոսում ենք ջրային պաշարների խելամիտ եւ ոչ խելամիտ օգտագործման մասին, այս դեպքում արդեն մեր երկրում։ Կանք մեր մաշկարից Սևանա լճին, հա, որը որ այսօր չափազանց վատ վիճակում է գտնվում։ Որքանով է այստեղ դերը նաեւ հենց մեզ, որպես հասարակության անդամ, հա, այսպես վերաբերվում։ Խնդիրը միայն այն է, որ սխալ կառավարում կա, թե մենք ունենք նաեւ մեր մեղքի բաժինը յուրաքանչյուրը, որովհետեւ վատ վիճակում է, թե դա չափազանց։ Այո, որովհետեւ կարծիքներ կարող են տարբեր լինել։ Չեմ ուզում ասել վատ թե լավ, ուղղակի մի քիչ փաստերով խոսանք։ Մենք ունենք ինչ որ վիճակ, հա, երբ որ այդ վիճակի անցնել, արդեն համարվում է վտանգավոր։ Օրինակ ծանր մետաղների կոնցենտրացիա։ Եթե մենք կտեսնենք մի քանի տարի առաջ, օրինակ վանադիումի առկայությունը կամ ուրիշ ծանր մետաղների առկայությունը համարվում էր Սևանի համար վատ բան, հա, որովհետև այդ կոնցենտրացիան անցնում էր ՊԴԿ-ն այդպես կոչված։ Հիմա այդպես են ասում։ Նորմալ վիճակում, քանի որ դա ֆոնային է։ Ֆոնայինը ո՞րն է։ Ֆոնային այնն է, որ արդեն ախտոտված է եւ վերջ։ Ֆոնայինը դա է նշանակում։ Մեր հաշվարկներով Սևանի ախտոտվածությունը քրիտիկական վիճակում է, քրիտիկական, որովհետեւ այնտեղ մենք տեսնում ենք, մեր աչքերով ենք տեսնում, ամեն տարի ավելանում են այդ օբյեկտների քանակը։ Կարող է նրանք, իհարկե, նրանք կառուցվում են հիմա ավելի բարձր, նրանք օրենքի մեջ փորձում են խանգարում, բայց ասենք ռեստորան, ամբողջ այդ օբյեկտի կեղտաջրերը այսպես ուղղակիորեն լցվում են Սևան։ Սևանի համակարգ, Սևանը ունի, իհարկե, հիմա մակրման կայաններն են կառուցվում, են մեխանիկական, բայց քիմիական կամ կենսաբանական մակրություն չի արվում, այսինքն այդ կերտաջրերը էլի լցվում են Սևան։ Ինչ կա, չկա, լցվում է Սևան։ Կարող է Սևանը դրանից ավելի մաքուր լինի։ Մեն այդ մակարդակի բարձրացումը, իսկ իրոք բարձրացել է մակարդակը, փրկում է Սևանը, որին կլրիվ չի ախտոտվի։ Բայց օրինակ ես շատ զգուշությանով կարող եմ մտնել Սևանը, որպեսի լավանամ, կամ ետագրեքա։ Սա առաջինը, երկրորդը հիմա այդ ձկնաբուծարաները։ Ուզում են հասնել մինչև 50,000 տոննա այդ ձկի արտադրությունը։ 50,000 տոննա կեր պետք է դու մտցնես ամեն տարի, 50,000 տոննա ազոտ ու ֆոսֆոր։ Հենց Սևանի մեջ, ինչի համար։ Ջուրը անվճարը, ամեն ինչ անվճարը համարվում է բնապահպանական համակարգ։ Բացի դրանից, որ դու ախտոտվում ես Սևանը այս ազոտ ու ֆոսֆորով, որը արդեն լիքն է Սևանում, դու նաև այնտեղ անհասկանալի ձկներ ես բազմացնում, որը այդ ինչի անհասկանալի, ասենք ինչ են անհասկանալի, որովհետև այնտեղ արդեն իսկ կա համաշխարհային հետազոտություններ, որտեղ որ ցույց են տալիս, որ այնտեղ հիվանդություններ շատ են, այնտեղ դու պետք է անտիբիոտիկ էլի ավելացնես, որ այդ ձկները չհիվանդանան, կամ հետո օրինակ վերցնում ես ձուկ, չէ՞, ուզում ես նորմալ ձուկ ընդեղից վերցնես, մեկը տեսնում ես սատկածը, հիվանդը, ինչ ես անում, գնում ես թաղում ես, ինչ որ մենք չես շփրտում ես Սևան եւ այլն, այսինքն ախտոտվածության աստիճանը եւ ռիսկերը ընդեղ բարձրանում են, եւ մեզ համար դա շատ վտանգավոր, ես մենք համարում ենք դա շատ վտանգավոր, եւ տեսնում ենք, որ հիմա նոր սկսվեց այդ ծրագիրը, մի երկու տարի, բայց երբ որ հասնեն մինչեւ 50,000 տոննա ձուկ, այդ ինչ պետք է։ Ձկան արտադրությունը։ Իոնակ, իսկ մենք ինչու, ժողովուրդը ինչու դուրս չեկավ փողոց այդ ժամանակ, ինչ են անում բնապահպանները այս հարցի շուրջ։ Նույնը Սևանան չի ավազանի ապրողները, հա։ Գուցե մենք այդքան ակտիվ չենք, դրա համար չեն կարողանում կառավարել այս իրավիճակը։ Գիտեք, ժողովրդին ոչ թե բնապահպանները աղազանգում են, բայց միջև ժողովուրդը չհասկանա, ոչ մի շատ դժվար է պայքար տանել։ Իսկ ժողովրդին ուղղակիորեն առնում են, ասում են, այդտես մենք հիմա
մեր ինչ որ փոքր զավոտ գործարան կառուցենք, դու այնտեղ աշխատես, այնպես որ իսկ ժողովուրդը այդքան ծառայեղ վատ վիճակում է, որ իր համար իր չեմ ուզում ասել, որ էժան առնել է հեշտ, բայց այդպես ստացվում է։ Այսինքն փաստորեն շատ բարենպաստ վիճակ ստեղծվեց բոլորներանց համար, ովքեր ուզում են հարստանալ։ Այսինքն 25 տարվա ընթացքում ժողովրդին հասցրեցին լումպենացված ինչ-որ մի հատ այնպես վիճակի, որ հիմա ինչ էլ անեն, ասեն գլխին, ինքը այնպես շատ նորմալ կընդունի, այդպես է ստացվում։ Թե համենայն դեպս կա այդ բնակության մեջ առողջ ինչ-որ որտեղ որ կա առողջության առողջ այդպեսի օղակ, մենք հասնում ենք հաղթանակի եւ բնապահպաները եւ ժողովուրդը եւ գառնի իրավիճակը դա լավ այսպես օրինակ ես ենքան եմ ափսոսում այդ էներգիան որը որ գնում է հողմաղասների հետ պատերազմ տանելու հա չէ որ մենք կարող ենք այդ էներգիան ավելի լավ երկիրը ծաղկացնելու բանակը ուժեղացնելու գիտությունը զարգացնելու վրան ասենք ծախսել։ Ափսոս չենք մենք ամեն մի տրուբակ ցելու համար դուս են գալի ամբողջ գյուղով սենց։ Գիտեք, ի՞նչ մեծ փողի հարցն է դա։ Եկեք մենք չմոռանանք, որ դա միայն տրուբա չի կամ միայն ինչ-որ բան չի, սա շատ մեծ փողի հարցն է։ Եվ մարդիկ, ով որ լծակներ ունեն, այդ փողի հասնելու համար ամեն մի քայլին Իսկ ժողովրդի համար այո, դա ապրելու հնարավորություն է, որպեսզի կարողանա բերքը ջրել, որպեսզի այն աճի, որ նա կարողանա վաճառել, որ կարողանա ապրել։ Այսինքն արդյունքում պատճառը հետևանքային կապ է, որը չգիտես դեպի ուր է տանում։ Ինչ անենք մենք, որպեսզի կարողանանք վերականգնել մեր ջրային պաշարները։ Դա հնարավոր է արդյոք եւ ինչ եղանակով։ Ну, առաջինը մենք չպետք է ես համոզված եմ, որ ոչ մի պայքար անարդյունավետ չի լինում։ Սա միանշանակ է։ Եվ եթե մենք ասում ենք, մենք պարտվել ենք կամ չգիտեմ, դա ճիշտ չի։ Դա process է։ Հա կարող ես քալին դու կամ հաղթանակ ես տարել կամ պարտվել ես, բայց դա մյուս էտապ անպայման գնում է։ Դու պետք է ուղղակի քո նորմալ գործանես եւ հասկանաս, որ դա քո երկիրն է, որ դու պետք է ապրես այդ երկրում, եւ այդ երկրի համար ամեն ինչ կարող ես անել, եւ այդքան դա դժվար չի, այդքան էլ դժվար չի։ Ուղղակի պետք է նորմալ մարդկային մտածելակերպ ունենալ։ Ախր մարդկային մտածելակերպ, եթե անգամ մենք ունենում ենք, հա, ինչ-որ ժողովրդի մի մաս ունենում է այդ մարդկային մտածելակերպ, բայց մենք ունենք այնպիսի ստրուկտուրա, այնպիսի բան համակարգ, հա, որը որ ապրում է ժողովրդին հակառակ, հա? Եվ արդյոք ժողովուրդ եւ այդ ամեն եւ այդ ամեն ամենը նաեւ քաղաքականություն է եւ ոչ մեր երկրի քաղաքականություն, դա նաեւ համաշխարհային ինչ որ քաղաքականություն։ Արդյոք ժողովուրդը իզորու է պայքարելու դրա դեմ։ Ինչ անենք, ասենք։ Մենք ունենք մեր ձայնի, այսպես ուժը։ Այո, ունենք։ Եվ այն փաստը, որ մենք հիմա ձեզ հետ նստած եւ խոսում ենք դրա մասին, կարող է այդքան մենք հիմա հեղափոխություն չենք անում, բայց մենք նույնիսկ այդ խոսալը դա այդ պայքարի ինչ որ մի փոքր օղակ է։ Եվ ես համոզված եմ, որ ով որ մեզ լսում է, այս օղակի կարող է այս այո, եւ պատասխանատուր եւ ժողովուրդը, նրանք անպայման ինչ որ ձևով շահագրգիր կլինեն միանալ։ Չգիտեմ հակառակ կողմից կարող։ Հուսանք ավելի լավապես լինենք այս հարցում։ Հուսանք ամենայն դեպս իշխանությունը հայտարել է կոռուպցիայի դեմ պայքարելու այդ, այսպես ասած, իր միջոցները ձեռնարկել։ Միջոցները, միտումը, նաեւ որովհետեւ այս բոլոր խնդիրները նաեւ գալիս են դրանից, որ մենք մեծ կոռուպցիոն ռիսկեր ունենք, կոռուպցիա կոռումպացված ենք, ծրելի իշխանություն առանձնապես մի ճանեք, որովհետեւ դուք վերաստեք կոռուպցիան, համակարգը կքանդվի եւ պիտի լինի նորից կառուցենք։ Ուղղակի մի քիչ բարեխիղճ չեղեք, ավելի բարեխիղճ եք, քան թե կարող եք։ Հասկանում եմ, որ նաեւ կա ճնշում կողքից, բան եւ այլն, բայց նաեւ հիշեք, որ մարդը միայն մի օգուտ կարող է տալ բնությանը, դա դառնա ուղղակի բնական հումք։ Բոլորս մի օր այդ հումքը դառնալու ենք, այդ օգուտը տալու ենք իհարկե, բայց կյանքի օրոք էլի մի փոքր օգուտ տանք, եթե հնարավոր։ Իսկ մենք այո, յուրաքանչյուր քաղաքացի հիշենք, որ ամեն ինչ սկսվում է մեզնից, այլ ոչ կողքինից, հոգատար լինենք բնության նկատմամբ եւ դիտենք տեսանյութը, որը պատմում է Սևանա լճի մասին։ Շնորհակալություն Տիկին Զարական, հետաքրքիր զրույցի համար։ Այսպես մարդկային ոչ ճիշտ միջամտության ու աններելի անտարբերության արդյունքում Սևանա լիճը կանգնած է լուրջ խնդիրների առջև։
Սևանի հիմնախնդիրները սկսվել են անցած դարի 30-ական թվականներից, երբ որոշ երևի վայ գիտնականներ որոշեցին, որ պետք է Սևանի մակարդակը իջեցնել եւ իրենից թողնել մենակ փոքր Սևանի մի փոքր հատվածը, մնացածը օգտագործել ռոռոկման եւ այլ նպատակներով, բաց թողնել, իսկ այս տարածքներն էլ կավելանան, կբացվեն եւ կարելի է հողագործությամբ զբաղվել։ Արդյունքում խախտվեց Սևանա լճի էկոլոգիական հավասարակշռությունը։ Լճի մակարդակը 1933-ից 2000 թվականներին իջավ 19.6 մետրով, իսկ ծավալը նախկին 58.5 միլիարդ խորանարդ մետրից կրճատվեց մինչև 32.5 միլիարդ խորանարդ մետրի։ Ջրի օգտագործված 26 միլիարդ խորանարդ մետրի 65%-ը ծախսվել է էներգիայի արտադրության, իսկ 35%-ը ռոռոկման նպատակներով։ Եվ արդյունքում մենք ունեցանք դեպի ճաճացման եւ ոչնչացման գնացող մի լիճ։ Հետո մասնագետները հաշվարկեցին, որ Սևանա լճի էկոհամակարգի կայունացման միակ նախապայմանը լճի ջրի մակարդակի բարձրացումն է։ Ջրի մակարդակի իջեցման ծրագրերը դադարեցին ու սկսվեցին աշխատանքները ջրի մակարդակը բարձրացնելու համար, եւ կառավարությունը որոշում կայացրեց. Սևանա լճի ջրի մակարդակը 2030 թվականին պետք է լինի 1903.5 մետր։ Եվ կառուցվեց Արփասևան թունելը, լավ գիտեք, եւ լճի մակարդակը սկսեց կամաս-կամաս բարձրանալ, բայց ջրի որակը արդեն այնպիսի կտրուկ փոփոխություններ էր ենթարկվել, որ դա վերականգնել ուղղակի գրեթե անհնար է։ Այն Սևանը, որ մենք ունեցել ենք 100 տարի առաջ, հիմա ինչ ջանքել ներդնենք, ես չեմ կարծում, որ կարողանանք նորից ունենալ։ Առաջին մի քանի տարում Սևանա լճի մակարդակի բարձրացումը արագ տեմպերով ընթացավ, հետո դադարեց։ Պատասխանատուները նշում էին, որ մենք ունենք ոռոգման խնդիր եւ Սևանի ջուրը պետք է ծառայեցնել այդ խնդիրը վերացնելու համար։ Ուրիշները տեսնում են նաեւ այլ խնդիր։ Ամենագլխավոր պատճառը, որ լճի մակարդակի բարձրացումը կասեցվեց, դա այն էր, որ լիճը սկսեց մոտենալ շատ լուրջ օբյեկտների, որոնք որ կառուցել են տարբեր պաշտոնյաներ, օլիգարխներ եւ այլ մարդ։ 2011 թվականից հետո ըստ էության Սևանա լճի մակարդակը չի բարձրացել։ Այսինքն նա մակարդակի բարձրացումը ուղղակի արհեստականորեն դատարեցրեցին։ Երբ որ այդ մակարդակի բարձրացումը դատարեցվեց, այն որոշակի որակական փոփոխությունները ջրի որակի հետ կապված, որ առաջ էին եկել այդ բարձրացման ընթացքում, իրանք նորից սկսեցին կտրուկ դեպի բացասականը գնալ եւ նորից ջրում սկսեցին կապտականա ջրի մուրներ առաջանալ, հա, ջրի որակը վատանալ, թափանցիկությունը եւ այն եւ այլն։ Ըստ որոշ տեղեկությունների, խորհրդային տարիներին Սևանա լճի մակարդակն իջեցնում էին պատճառաբանելով, որ մեծ քանակությամբ ջուր է անիմաստ գոլորշի անում։ Մինչև 1905 մետր նիշը բարձրանալու արդյունքում ըստ հետազոտությունների ջրի տակ կանցնեն նաև 806 վարձակալված հողատարածքներ, ջրածածկ կլինի 15 կիլոմետր ճանապարհահատված, 18 կիլոմետր էլեկտրահաղորդիչ համակարգեր, 19 կիլոմետր գազատարներ ու կայաններ։ Իսկ մինչ այդ ջրի տակ են մնացել անտառապատ ու կանաչ տարածքներ իրենց բացասական ու կործանիչ աստեցությունը թողնելով Սևանի վրա։ Եթե դու լճի մակարդակը որոշես բարձրացնել եւ այնտեղ կա անտառապատ տարածքներ, ուրեմն պետք է նախապես այդ տարածքները ամբողջովին մաքրվեն այդ անտառներից արմատներով։ Բայց մենք ոչ միայն չկտրուղակի կտրեցինք, կամ իմաստը ուղղակի թողեցինք ջրի տակ, նաեւ շինությունները եւ այլն, որոնք հետո սկսեցին քայքայվել, բնականաբար այդ քայքման արդյունքում առաջացած տարբեր քիմիական նյութեր եւ այլն, իրենք լուրջ որակական ազդեցություն են թողնում բացասական Սևանա ջրի վրա։ Սևանի ձկնաշխարհի վիճակը լճի վիճակի ամենազգայուն ցուցիչն է։ Ժամանակին Սևանում 3 աբորիգեն տեսակ կար՝ իշխանը, կողակը և բեղլուն։ Ըստ մասնագետների 1990-ական թվականներին Սևանի սիգի ձկնապաշարը մոտ 30,000 տոննայի էր հասնում, այսօր 170-ից 180 տոննա։ Մյուս կարևոր խնդիրը դա ձկնային պաշարների վերացումն է։ Մենք ոչ միայն կորցրել ենք այստեղի էնդեմիկ տեսակները, հա, ասենք Սևանի իշխանը, Գեղարքունին եւ այլն, այլ նաեւ բերված սիկ տեսակը, որը որ մի ժամանակ ուներ արդյունաբերական պաշարներ։ Կորցրել ենք նախ մի պա շատ լուրջ օգտագործման արդյունքում, որտեղ 92-3 թվականներին պետք էր դանել, բայց հետո մենք հանգիստ չտվեցինք այդ Սևանա լճին, որպեսզի ինքը կարողանա ինքնա վերականգնվել եւ այդ ձուկը սերուն տան ընդհատ, այդ ձուկը որսալով մենք հասցրեցինք այն փուլի, որ ինքը ուղղակի չի կարում սերուն տալ, վերականգնվել եւ նորից ունենալ ինչ որ պաշարներ։ Մյուս ուրեմն շատ վտանգավոր ուրեմն խնդիրը, որ այսօր կախված է Սևանի գլխին, դա կառավարության կողմից նախատեսված
Արհեստական ցեղնաբուծության ծրագրի իրականացում կառավարությունը նախատեսում է մինչև 2023 թվականը ուրեմն արտադրել տարեկան 50,000 արհեստական կերով կերակրվող ձուկ Սևանա լճի մեջ։ Բնականաբար այդքան ձուկ աճեցնելու համար Սևանա լճի է լցվելու նաև այդ ցեղներին կերակրելու համար մոտապես 50,000 տոննա արհեստական կեր։ Այդ արհեստական կերի հյուրացման և թերի հյուրացման արդյունքում բազմաթիվ քիմիական նյութեր են լցվելու Սևանա լճի ջրի մեջ, որոնց հիմնականը դա ուրեմն ազոտը եւ ֆոսֆորն են։ Եվ այդ ազոտի ֆոսֆորի պարունակությունը հստակ փոփոխության կենտրոնի ջրի մեջ, իսկ այդ կբերի ջրի որակի անդառնալի փոփոխությունների։ Սևանա լիճն ու իր խնդիրները, սակայն ու ցապոք, այսքանով չեն ավարտվում։ Ամբողջ ուրեմն տարածքի բնակավայրերի կոյուղաջրերը, որոնք որ լցվում են գետերը կամ ամիջապես Սևանա, նույնպես մեծ խնդիր առաջացնելով ջրի որակի հետ կապված։ Խնդիրներն ավելացնում ենք նաև մենք, երբ Սևանում անցկացրած մեր խնջույքի մնացորդներն ու աղբը թողնում ենք հենց լճի ափին։ Աշխարհում սպառվում են քաղցրահամ ջրի պաշարները։ Այսօր աշխարհի շուրջ 30 երկրներ ջրի սակավության խնդիր ունեն, ավելի քան 1 միլիարդ մարդ մաքուր ջրի կարիք։ Գիտնականները կանխատեսում են, որ 2020 թվականին աշխարհի բնակչության 2.3%-ը կունենա ջրի սակավության լուրջ խնդիր։ Սևանի գլխավոր նշանակությունը դա այն է, առաջ երկնի, որ ինքը մեր տարածաշրջանի եւ մեր ամենամեծ քաղցրահամ ջրի պաշարն է։ Այսինքն մենք որոշակի աշխատանքներ կատարելու դեպքում, ճիշտ աշխատանքներ, մենք կարող ենք ունենալ մաքուր խմելու ջուր Սևանում ըստ էության։ Բացի դրանից ինքը լուրջ աղբյուր է նաեւ, որը որ սնում է տարբեր տեսակի ստորերգյա ջրերը, աղբյուրները, որոնք դուրս են գալիս տարբեր տեղերից, հա, ինքը նաեւ այդ առումով շատ կարևոր։ Ի վերջո ինքը գեղեցիկ էկոտուրիզմի վայր է, որը որ էլի ճիշտ կառավարման եւ ճիշտ իրագործման արդյունքում մենք կարանք լուրջ զարգացում ապահովել այդ ոլորտում նաեւ Հայաստանում։ Սևանա լճի ջուրը այսօր դժվար է մաքուր համարել, մինչդեռ այն համարվում է Հայաստանի Հանրապետության քաղցրահամ ջրի շտեմարանը։ Սևանա լճի կարևորությունն ու նշանակությունը հասկանալով ու հիմնարար միջոցներ ձեռնարկելով միայն հնարավոր կլինի փրկել լիճը։ Հակառակ դեպքում ոչ շատ հեռու ապագայում էկոլոգիական աղետը նրան չի շրջանցի։ Լիլիթ Սարգսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։ Մենք վերադարձանք եւ այժմ ժամանակն է եւս մեկ անգամ հիշելու մեր գործընկերոջը։ Գրացի։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ գարնանային ակցիաները շարունակվում են։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում 4 տեսոնոգրաֆիան եւ սրտի էխոկարդիոգրաման զեղչված գներով, իսկ վահանաձև գեղձի ճիճվակրության եւ ողնաշարի դիագնոստիկ հետազոտությունը լիովին անվճար։ Դելտա Կլինիկ, վերցնում եք հեռախոսը, զանգարում եք 500-560 եւ լուծում եք ձեր առողջական խնդիրները սիրել դերս։ Զանգահարեք նախորոք հերթագրվեք, որովհետեւ հերթեր կան այս։ Այս պահին մեր եթերը շարունակում է օրվա դեղատոմսը իր ժողովրդական խորհուրդներով։ Մենք շարունակում ենք խոսել միայն օգտակարի եւ միայն բնականի մասին, որ բնական մթերքներն են պարունակում կալիում եւ մագնեզիում եւ ինչու են դրանք անհրաժեշտ մեր օրգանիզմին։ Պարզենք Մարիամ Վանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վանյան։ Նախ հասկանանք, որ մթերքներն են պարունակում կալիում եւ մագնեզիում։ Ամբողջ ընդեղենը, ամբողջ բանջարեղենը, միրգը, ճրերը, այնիշ բնությունից է գալիս։ Այո, եւ գրեթե կարելի ասել, դրանք պարունակում են յուրաքանչյուրը տարբեր չափով, բայց բոլորի մեջ կա այդ կալիումը եւ մագնեզիումը, որը անփոխարինելի է մեր առողջության համար։ Եվ այս վերջին ժամանակները հաճախ ենք հենց շեշտը դնում վիտամինների համար, որպեսզի մեր ամբողջ ժողովուրդը իմանա, որ առանց վիտամինների կյանք չկա։ Օրգանիզմին անհրաժեշտ են, որպեսզի օրգանիզմը սնունդ ստանա, որ շարունակի երկար կյանք։ Եվ բացի այդ, եթե որևիցե միկրոէլեմենտ քիչ է լինում, այսինքն պակասում է օրգանիզմից, դա կարող է լինել փորլուծությունից, դա կարող է լինել փսխումներից, դա կարող է լինել հիվանդանալուց, դա կարող է լինել տարիքից, ապա այդ դեպքում առաջանում է արդեն խնդիրներ, որոնք մարդը չի կարողանում ենթադրել, որ դա հատկապես կալիումի պակասն է։
Իսկ մենք գիտենք, կալիումի պակասից կարող է առաջանալ սիրտանոթային խնդիրներ, կարող է առաջանալ անոթների պատերի ոչ էլաստիկությունը բարձր, որից հետո առաջանա նաև աթերոսկլերոզ։ Եվ սրտի խփոցները կարող են առաջանալ։ Դրա համար անհրաժեշտ է, որ կալիումը անպայման ստուգեն արյան բաղադրության մեջ, և հաճախակի նույնիսկ ասում են, որ երբ ինֆարկտ ինսուլտ է եղել, գիտնականները վերցրել են և պարզել, որ գրեթե մեծամասնության մոտ, կարելի ասել բոլորի մոտ, այդ ժամանակ ինֆարկտ ով որ ստացել է, կալիումը պակաս է եղել։ Այդ նշանակում է, որ սրտի հիմնական բաղադրիչ մասն է, այն սնում է սրտի մկանները, դրա համար, եթե կալիումը պակաս է լինում, ապա մենք ունենում ենք առիթմիա, սրտխփոցներ։ Դեղորայքային տարբերակներ կան, չգիտեմ, տարբեր վիտամինների, արդյոք արդյունավետությունը տալիս։ Իհարկե դեղատներում նման վիտամիններ արդեն սինթեզված չափաբաժնով, իհարկե եթե այնտեղ չափաբաժինը անցնում է կամ խնդիր է արդեն առաջացնում, որովհետև ինչքան պակասն է վտանգավոր, այնքան էլ շատն է վտանգավոր։ Իսկ բանջարեղենի, մրգի, չրերի կամ ընդեղենը, որ կա, մենք օգտագործում ենք, այդ ձևով երբեք ավել չեն կարող օգտագործել, շատ չի կարող լինի, որ հետագայում առաջացնի հիվանդություններ։ Մագնիզումը էլ ավելի օգտակար է առողջության համար, ինչու համար, որովհետև կալին ու մագնին անփոխարինելին կան յուրաքանչյուր բջիջի մեջ, յուրաքանչյուր օրգանի մեջ, չկա օրգան, որտեղ մագնիզում կալիու չլինի, նրանք մեկը մյուսից անբաժան են, անեմիան վերացնում են, գեմոգլոբինն աշխատում են արյան մեջ, և նույնիսկ ասում ենք, որ եթե օգտագործում ենք և մագնիզիում, ապա մագնիզիումը նպաստում է, որ տրամադրությունը լավանա, իրենք ուրախ լինեն, ինչու, որովհետև գնալով գլխուղեղի կենտրոն արտադրվում է սերոթոնին հորմոն, դա երջանկության հորմոնն է, այ մագնիզիումի շնորհիվ է, որ մեր տրամադրությունը լավ է լինում, ստրեսները վերացնելու, դեպրեսիան վերացնելու, անպայման պետք է օգտագործել այդ միկրոէլեմենտը, ընդ որում կալիումը և մագնիզիումը գրեթե մեր ամբողջ բնության մեջ կան, մենք հաճույքով կարող ենք յուրաքանչյուր չուրչի, չամիչ, միրգ, ընդեղեն, նուշ, այո, պնդուկ, պոպոկ, ընկույզ և այլ, ինչը ուտում ենք, այդ միկրոէլեմենտներով շատ հարուստ է։ Իհարկե ես չեմ ուզում ասել, որ այնքան պետք է ուտել, որ առաջացնի ճարպակալում, որովհետև դրանք նաև հարուստ են, նաև կալորիականությամբ, բարձր կալորիականությամբ են օժտված, դրա համար պետք է ինչ անել, ընդհանրապես ուտել մագնիզիում, այսինքն ուտել մագնիզիումով հարուստ մթերքներ, այո, մթերքներ, որպեսզի և տրամադրությունը լավ լինի, և անեմիա չառաջանա, և կենսուրախ լինենք, և բարի լինենք, և նայենք բարի աչքերով աշխարհին։ Շնորհակալություն ու նաև հաճախ ժպտանք, ժպտացեք հաճախ, դա ևս շատ օգտակար է, ու շատ օգտակար է նաև հետևել մեր դեղատոմսերին, յուրաքանչյուր աշխատանքային առավոտ։Մինչդեռ մենք խոսում ենք առողջությունից, Շանթ հեռուստաընկերության տաղավարի վրա կարկուտ է թափում, շատ մեծ, երևի թե ձեր տներում էլ է, հիմա ասենք դա Երևանում, սիրելիներս, այսպիսին է մեր երևանյան գարունը այս տարի։ Այո, մայիսյան զվարճալի գարուն է, իսկ մենք անցնում ենք առաջ, պարզել է, որ մարդն անգիտակցաբար ուտելու ցանկություն է ունենում, երբ ափսեում տեսնում է գունավոր ուտելիք, քանի որ այն բացում է ախորժակը։ Դա բնորոշ է հենց մարդուն, որովհետև կենդանիներին բացարձակ չի հետաքրում, ուտելիքը գեղեցիկ ափսեի մեջ է, թե ոչ, կարևորը, որ այն լինի սիրուն է, թե ոչ, կարևորը, որ նա լինի ուտելիք իրեն հարմար, իսկ մենք մարդիկ սիրում ենք գեղեցկություն, այո։ Մնում է արարենք նաև այդ գեղեցկությունը, մի ագույն ուտելիքը հակառակը նվազեցնում է ուտելու ցանկությունը մարդկանց մոտ, աշխարհի… Այդ օրինակ նույն շիլաները, ինչի ասենք, երեխաները չեն սիրում ուտել, որովհետև գունավոր չի, կարելի երկու գունավոր ինչ-որ բան լինել, այո, աշխարհի ամենահամեղ մասնագիտությունը պաղպաղակ համտեսողի գործն է, ասում են, թե դա բավական լուրջ պատրաստվածություն է պահանջում
Այո, քիմքը պետք է շատ մարզված լինի, բացի այդ դուք պատկերացնում եք օրական, ասենք 4-5 պահպակ, թեկուզ հետո տեստավորես, ինչքան ավելորդ քաշ ես հավաքել։ Ասեմ ավելին, պետք է մոռանալ սեփական նախասիրությունների մասին եւ օբյեկտիվորեն գնահատել ապրանքի դիզայնը, բաղադրությունը եւ համը։ Դες առաջին տեղում էլի դիզայնն է, ոչ թե համը։ Քանի որ մարտիկ օբյեկտիվ չեն կարող լինել, որովհետեւ նրանք սուբյեկտ են, դրա համար էլ այդ անիմաստ ինչ-որ մի հատ մասնագիտությունը։ Իսկ աշխարի ամենահամեղ քաղաքը համարվում է Նյու Յորքը, քանի որ այնտեղ խառնվել են տարբեր երկրների խոհանոցներ։ Քաղաքում կա մոտ 10,000 սրճարան եւ ռեստորան, եւ դրանցից յուրաքանչյուրում առաջարկում են սեփական անկրկնելի գլխավոր ուտեստը։ Այժմ պարզենք հետաքրքիր մանրամասներ յուրաքանչյուր խոհանոցի կարևոր մաս հանդիսացող ջերոցի մասին։ Այս թեմային անդրադարձել է Որակի հետքերով Էջը։ Ջերոցը օղորմածիկ տատս ասում է դուխովկա։ Դիտենք։ Առաջին ջերոցները հայտնաբերվել են կենտրոնական Եվրոպայում։ Դրանք թվագրվում են 1 թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակին։ Իրենցից ներկայացնում էին հորեր, որտեղ վարվում էր կրակ։ Առհասարակ, այդպիսի հորերը 5 քաղաքացիներում բավական տարածված էին։ Օրինակ Եգիպտոսում մեր թվարկությունից 5000 տարի առաջ այդ հորերում ոչ միայն կերակուր էին պատրաստում, այլ դրանք ծառայում էին ազուստներ ստանալու համար, իսկ հաց թխելու համար նախատեսված հորերը առաջինն օգտագործել են հին հունները։ Ինչ զարգացումներ ունեցան դրանք հետագայում, ինչ տեսակ ներու մոդելներ կան այսօր։ Ինչպես կողմնորոշվել գերժամանակակից ջերոցների հարցում։ Այս բոլոր հարցերի պատասխանները առաջիկա օրենքներին։ Հորեր, թոնիներ եւ ժամանակակից ջերոցներ իրենց տարատեսակներով։ Դեռևս մեր թվարկությունից առաջ 3200 թվականին թրծված աղյուսից պատրաստված յուրաքանչյուր տուն ուներ վառարան, իսկ Եգիպտոսում մեր թվարկությունից 5000 տարի առաջ նախքան դինաստիական քաղաքակրթությունը մարդիկ վառարանները կիրառում էին կավե ամանեղեն պատրաստելու համար։ Միջին դարերում արդեն ջերոցային հորերին եկան փոխարինելու բուխարիները, իսկ հետո ռուսական քարե վառարանները, հայերիս դեպքում կավետոնիները։ Ժամանակի հետ զուգահեռ փոխվում էին ջերոցների տեսքն ու տեսակը, ստեղծվեցին ջերոցներ, որոնք աշխատում էին ածուխով, փայտով, գազով եւ նույնիսկ էլեկտրաէներգիայով։ Իդեպ մասսայական օգտագործումը սկսեց արդեն 19-րդ դարից, երբ հասանելի էր գազը, իսկ գազային առաջին ջերոցներն արտոնագրեց Ջեյմս Շարպը 1826 թվականին։ Էլեկտրաէներգիայով աշխատ ջերոցները եւս ստեղծվեցին 19-րդ դարում, սակայն քանի որ էլեկտրաէներգիան հասանելի չէր շատերին, այդ ջերոցները այդպես էլ չունեցան պահանջարկ։ Որոնք են պահանջված այսօր եւ ինչ են առաջարկում արտադրողները սպառողներին։ Մինչ ժամանակակից ջերոցներին հասնելը նշենք, որ 19-րդ դարասկզբին ստեղծվեցին ածխի վառարանները։ Դրանք գլանաձև էին եւ պատրաստում էին ճուգունից։ Նույն ժամանակահատվածում ստեղծված գազային ջերոցները սակայն ավելի մեծ պահանջարկ ունեցան, իսկ Ջեյմս Շարփի արտոնագրածը 1826 թվականին առաջին գազային վառարաններից էր, որը զանազան վառարանների կատարելագործված մոդելն էր։ Վերջին ժամանակների ջերոցները չեն շրջանցել նոր տեխնոլոգիաները։ Միկրոալիքը, որպես սնունդ պատրաստելու գործիք, առաջինը բացահայտեց Սպենսերը 1946 թվականին, նույն թվականին էլ այն արտոնագրեց։ Արդեն 1920-ական թվականներին մետաղե ջերոցները դարձան նաև էմալապատ, այդպես դրանք մաքրելը հեշտ էր։ Ինչ փոփոխության դրանք ենթարկվեցին հետագայում եւ ինչ հարցեր ունեն սպառողները դրանց որակի հետ կապված։ Պարզենք հենց հիմա։ Ինչ կեր ժամանակակից ջերոցներ կան եւ ինչ հնարություններ ունեն։ Ինչպես ճիշտ մաքրել ջերոցը, որ այն չվնասվի։ Էլեկտրական թե գազի ջերոցներն են նախընտրելի։ Ինչպես ընտրել գերժամանակակից որակյալ ջերոց, այս հարցում մեզ կօգնի Աղավնի Կնյազյանը, Աղավնի Վարի Լույս։ Բարի Լույս։ Նախ հասկանանք ինչ տեսակի ջերոցներ են լինում եւ ինչ հնարավորություններ դրանք ընդհանրապես ունեն։ Ջերոցները հիմնական խմբը երկու մասի է բաժանվում, դա հոսանքով աշխատող ջերոցներն են եւ գազով աշխատող տարբերակները։ Ներկառուցող ջերոցների դեպքում հիմնական տեսականին լինում է հոսանքով, դա ավելի արդյունավետ է եւ ավելի պրակտիկ օգտագործման մեջ։
Electrican ջեռոցների դեպքում արդեն տարբերությունները հիմնականում ծրագրերի մեջ է, այսինքն դա պայմանավորված է նրանով, թե ջեռոցը որ հատվածից է տաքացնում, կարող է տաքացնել միայն վերևից, կարող է տաքացնել միայն ներքևից, կամ որոշակի մոդելներ, որոնք տաքացնում են հետևի հատվածից արդեն, եւ ցանկալի է, որ ջեռոցների մոտ լինի նաեւ կոնվեկցիա ասվածը, որի միջոցով ներսում ջերմաստիճանը բոլոր հատվածներում լինում է հավասար, այսինքն դա վենտիլյատոր է, որը պտտացնում է ներսի օդը եւ արդեն թավ տեղափոխելու, բարձրացնել, իջացնելու խնդիր չի լինում, եւ միաժամանակ կարելի է երկու թավայով ինչ որ բան պատրաստել, առանց անհանգստանալու, մեկի եփվելու, մյուսի չեփվելու մասին։ Խոսենք նաեւ ծրագրային հնարավորությունների մասին, մեկի մոտ դա ակտիվ է, մյուսի դեպքում պասիվ է, ինչ կասեք։ Ջեռոցների դեպքում առանձին ունենում են իրենք վահանակ ծրագրերը կարգավորելու համար։ Հիմնական ծրագրերը, որ ցանկալի է բոլորը ունենան, դա երկու վերևից եւ ներքևից միաժամանակ միացնելու հնարավորությունն է, առանձին ներքևի եւ առանձին վերևի։ Արդեն մնացածը համարվում են լրացուցիչ ծրագրեր եւ ցանկալի է, որ ունենա կոնվեկցիա հավասարաչափ պատրաստելու համար։ Նոր ջեռոցների մոտ արդեն հանդիպում է նաեւ նմանատիպ հարմարանք, որ թավան դուրս հանելուց ինքը ցած չի ընկնում, այսինքն ավելի հարմարավետ է դարձնում նրա օգտագործումը, անկախ նրանից, թե մենք ինչ ենք պատրաստում եւ դա ծանր է թե թեթեւ։ Թավան առանձին նույնպես դուրս է։ Այո, թավան առանձին նաեւ դուրս է գալիս, ուղղակի երբ որ մենք համտեսում ենք կամ ուզում ենք ինչ-որ բան ավելացնել, չենք մտածում իրան որտեղ դնենք։ Առանձին իրենք ունենում են նաև ժամանակի կարգավորում, այսինքն կարող ենք ֆիքսել ժամանակ, ինչքան ժամանակ ինքը պատրաստի, եւ այդքան ժամանակ հետո ջեռոցը միանգամից անջատվում է, եւ առանձին կարգավորում է նաև ջերմաստիճանը ըստ մեր ցանկության։ Կան նաև այնպիսիները, որոնք հատուկ գրիլի համար նախատեսված հատված ունեն, ինչ կասեք, սա առավելություն է ջեռոցի համար։ Հիմա արդեն այդ ձողին փոխարինելը եկել գրիլ պատրաստելու համար ծրագիրը, այսինքն երբ որ ակտիվանում է վերևի տաքացնող էլեմենտը բարձր հզորությամբ եւ վենտիլյատորը, եւ դրա հաշվին արդյունքը ավելի լավ է ստացվում, քան այն դեպքում, երբ որ հավը պտտվում է։ Արդեն ավելի հին մոդելների մոտ, նորերի մոտ ու բացակայումը։ Խոսենք նաեւ ģերժամանակից մոդելների մասին, նման օրինակ մենք ունենք, հիմա ցույց կտանք, թե ինչով են դրանք տարբերվում նախորդներից, ինչ հնարավորություններ ունեն, որոնց մասին ունենք քչերը գիտեն, ինչ կասեք։ Ժամանակակից մոդելների մոտ արդեն հանդիպում է գոլաշեով պատրաստելու հնարավորությունը։ Դա ոչ բոլոր մոդելները ունեն այդ հնարավորությունները, այն մոդելները, որոնք ունեն այդ հնարավորությունը, թույլ են տալիս պատրաստել այնպես, ինչպես լավագույն ռեստորաններում են պատրաստում շեֆ խոհարարների օգնությամբ։ Սակայն մեր մոդելի մոտ կան ավտոմատ ծրագրեր, հնարավորություն է տալիս ընտրել ինչ ենք ուզում պատրաստել, եթե միս է, ինչ ձևով ենք ուզում պատրաստել, եւ ինքը նաեւ ասում է, թե ինչ պետք է վերցնենք, ինչ բաղադրատոմսով, ինչ հերթականությամբ անենք, եւ ցույց է տալիս արդյունքը, թե ինչպեսին պետք է լիներ։ Այլ ինչ հնարավորություններ ունեն, որոնք զարմացնեն մեզ։ Ջեռոցի հետ միաժամանակ կարող է լինել նաև շոգեխաշող սարք, այսինքն բացի տապակելուց նաև կարող է շոգեխաշել, եւ միաժամանակ կարող է ունենալ միկրոալիքային վառարանի ֆունկցիան, այսինքն պատրաստի սնունդը տաքացնելու հնարավորություն կա։ Այսինքն մենք ջուր ենք լցնում այստեղ։ Այո, այստեղ ջուր է լցվում, նշվում է համապատասխան ծրագիրը, թե ուժեղ գոլոշու վրա ենք ուզում պատրաստենք ավելի թույլ, եւ սնունդը ավելացնելով ներսում ինքը ոչ թե տապակում է, այլ շոքի խաշում է։ Ջեռոցներից ամենատարածվածը շարունակում է մնալ գազօջախը, եւ այսօր արդեն վաճառքում կան գազօջախներ, որոնք ունեն հատուկ պաշտպանական ֆունկցիա։ Այն հատուկ սեղմակով հնարավորություն է տալիս արգելափակել գազօջախի աշխատանքը ծնողների բացակայության կամ այլ գործով զբաղվելու ժամանակ։ Տնային տնտեսուհիների համար ջեռոց մաքրելը բավական մեծ հոգս է, թեպետ այսօր մաքրող միջոցները բավական շատ են։ Շատ են, բայց ոչ միշտ արդյունավետ ու ոչ միշտ անվնաս։ Վերցնում եք ինչ ձեզ հարկավոր է։ Ձեր ամբողջ 25 բաժակ կերակրի, սոդա 10 գրամ կիտրոնա, թթու 1 հատ կիտրոն, 1 լիտր ջուր, 2 թեյի գդալ ամանի հեղուկ։ Խառնեք սոդան ու կիտրոնա թթուն ու վնան ավելացրեք փոքր քանակությամբ ջուր։ Այն պետք է մածուցիկ զանգվածի տեսք ունենա։ Խառնուրդը քսեք ապակու վրա, թողեք 30 րոպե։ Մանրակրկիտ տրորեք սպունգով կամ լաթի կտորով։ Իսկ արդեն ջեռոցի ներսի հատվածը թարմացնելու համար տարեի մեջ ջուր լցրեք, վեճը դրեք կիտրոնի շերտերն ու վրան ավելացրեք ցանկացած տեսակի մաքրող
միջոց։ Ջեռոցը տակացեք մինչև 100 աստիճան, տարան դրեք ջեռոցի մեջ ու թողեք 30 րոպե։ Այդ ամենից հետո յուղը մաքրեք խոնավան ձեռոցիկով։ Իդեպ գազօջախը որքան անհրաժեշտ, նույնքան էլ վտանգավոր կենցաղային իր է համարվում, եթե ճիշտ չի շահագործվում։ Դա է պատճառը, որ արտադրողները ստեղծեցին նաև գազի կարգավորիչ ունեցող գազօջախներ։ Այն արգելափակում է վառելիքի մատակարարումը, երբ կրակը հանգչում է։ 2015 թվականին American June ընկերությունը հայտարարեց, որ պատրաստվում է շուկահանել անսովոր ջեռոցներ նախատեսված խոհանոցի սիրահարների համար։ Այն ուտելիք պատրաստելուց բացի կունենա մի քանի այլ գործառույթ ևս։ Ջեռոցն արտաքինից նման է սովորական միկրոալիքային վառարանի, դրա ծավալը 28 լիտր է, այն կառավարվում է ճակատային հատվածում տեղակայված 5 դյումանոց սենսորային էկրանի միջոցով, ինչպես նաև բջջային հեռախոսի օգնությամբ։ Սակայն շնորհիվ ներկառուցված HD տեսախցիկի ու իր քաշի, խելացի ջեռոցը կարող է ճանաչել ուտելիքն ու համապատասխան ջերմաստիճան ընտրել սննդի պատրաստման համար։ Իսկ արդեն պատրաստի կերակուրի լուսանկարներով կարելի է կիսվել Instagram-ում, ներկառուցված տեսախցիկը պատրաստի լուսանկարը փոխանցում է օգտատիրոջ սմարթֆոնին։ Սա դեռ ամենը չէ, ջեռոցի հիշողության մեջ կարելի է մեծ քանակությամբ վաղադրատոմսեր պահել, իսկ նոր վաղադրատոմսեր կարելի է ներբեռնել Wi-Fi-ի միջոցով։ Վաճառքը նախատեսվում է 2016 թվականին, իսկ արժեքը մոտավորապես $1495։ Ահա թե ուր է հասել գիտությունը և նորագույն տեխնոլոգիաների թռիչքը։ Եթե ինչ-որ բան բաց թողեցիք, ապա փնտրեք մեզ նաև Շանթի պաշտոնական կայքերում։ Կարող եք գրել հարցեր, կիսվել ձեր խնդիրներով, չէ՞ որ եթե դուք սպառող եք, մենք ձեր կողքին ենք։ Եթե ուզում եք կյանքի համար հիանալի պայմաններ, ապա անպատճառ պետք է այցելեք Ռիո դե Ժանեյրո։ Այո, դա հենց այն վայրն է, որ դե տարին մեկ միշտ դինում են, այսպես ասած, դիմակահանդեսներ։ Կառնավալներ։ Կառնավալ։ Նախև առաջ այնտեղ միշտ տաք է եւ դրանով էլ շատերը բացատրում են տեղացիների միշտ բարձր տրամադրությունը։ Եւ միշտ կիսամերկ մանգալը։ Ռիո դե Ժանեյրոն աշխարի ամենաթեժ պարի, սամբայի հայրենիքն է։ Ամենաթեժ պարերից մեկի ես կասեի։ Ասում են, թե այնտեղ սկսում են պարել անգամ նրանք, ովքեր կյանքում որևէ պարային շարժում չեն արել։ Ես մի անգամ անպայման կայցելեմ Ռիո դե Ժանեյրո։ Եվ կվերադառնաս կմասնակցես պարիշ, թե կարող ես նախագծին։ Տեղացիները շատ բարեհամբույր են եւ արագ ընկերանում են օտարների հետ, օտարերկրացիների եւ ովքեր հյուրընկալում են իրենց։ Միշտ երբ որ չափում են, չէ՞, որ երկին է երջանիկ, որը ոչ Ռիո դե իհարկե Ռիո դե Ժանեյրոն ամենա երջանիկների այսպես ցանկում է, որովհետև իրենց կենցաղ, իրենց բնություն, իրենց ամեն ինչը այսպես երջանիկ է։ Սակայն եկեք չմոռանանք, որ հայրենիքից լավ տեղ չկա, եկեք մեր սիրելի Հայաստանը դարձնենք ամենալավը, որպեսզի ողջ աշխարհը գա, զարմանա, հիանա եւ յոյիցել ու ինֆլուենսեր ավելի լավը լինի։ Երեք սարսափելի քամի եղավ, սաղի տանիկները փոկեց, այսօր անձրևա գալի, սաղի գլխերին կաթալու է, աստված տա միշտ միայն ջուր գա գլխերից, այլ ոչ թե ավելի վատ բաներ, այո։ Եվ ինչպես ասել է Օմար Խայամը, օկված ծաղիկը պետք է նվիրել սկսած բանաստեղծությունը, պետք է ավարտել իսկ սիրելի կնոջը, պետք է երջանկացնել, այո։ Լիովին համաձայն եմ Օմար Խայամի հետ։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, ձեզ ցանկանում ենք ջերմ տրամադրություն անկախ ծառի եղանակից։ Ինչ վաղը։ Ինչ վաղը։